Տնտեսական հարցերի հանձնաժողովի համատեխնիստը ես հրավիրում եմ տարածքային կառավարման նախարարի տեղակալ պարոն Տերտերյանին իր մասով բյուջե ներկայացնելու համար։ Բարև ձեզ, հարգելի նախագահողներ, հարգելի ներկաներ, մեր նախարարության գծով 2021 թվականի պետական բյուջեով նախատեսվում է 210.87 միլիարդ դրամ առանց բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման ուղղված ծրագրերի, որոնց գումարը համապատասխանաբար 37.3 միլիարդ դրամ է։ Նախատեսվող վարկային ծրագրերի գումարները առանց դեֆիցիտային ծրագրերի 51.2 միլիարդ դրամ են, իսկ դրամաշնորհային ծրագրերը 14.7 միլիարդ դրամ։ Ըստ ուղղությունների էներգետիկայի համակարգի զարգացման ծրագրերին ուղղող գումարները 34.6 միլիարդ դրամ են, որից 33.1 միլիարդ դրամը ներառվել է բյուջեի դեֆիցիտի ֆինանսավորման մեջ։ Ջրային համակարգի զարգացման ծրագրերին ուղղող գումարները կազմում են 30.3 միլիարդ դրամ, որից միջազգային կառույցների աջակցությամբ իրականացվող ծրագրերը 16.36 միլիարդ դրամ են, այդ թվում ոռոգման համակարգի առողջացման ծրագրի գծով 11.9 վարկային և 0.66 միլիարդ դրամ դրամաշնորհային ծրագրեր, ջրամատակարարման և ջրահեռացման բարելավում ծրագրի գծով վարկային 0.5 միլիարդ դրամ և դրամաշնորհային համապատասխանաբար 3.3 միլիարդ դրամ, ճանապարհային ցանցի բարելավում ծրագրով մեր նախագծում նախատեսվում է 65.1 միլիարդ դրամ, որից վարկային ծրագրերի մասով 17.8 միլիարդ դրամ, դրամաշնորհային 0.6 միլիարդ դրամ։ Երկաթուղային ցանցի զարգացում ծրագրով 393.6 միլիոն դրամ ծրագիր ունենք նախատեսված, որը ուղվում է ուղևորով փոխադրումներից ստացած վնասի դիմաց Հարավկովկասյան երկաթուղի ՓԲ-ին սուբսիդիայի տրամադրում հոդվածով, սա շարունակական հոդված է, որ ամեն տարի բյուջեում ներառում ենք։ Քաղաքացիական ավիացիայի ոլորտում ընդամենը 1.2 միլիարդ դրամ ունենք, որից ապարատի պահպանման ծախսերը 0.32 են, մնացած գումարները վերապատրաստման սահմանված ընթացակարգերով նախատեսված վերապատրաստումների գումարներն են։ Ընդերքի բնական պաշարների բնագավառում, ընդերքի մասին տեղեկատվության տրամադրման ծառայությունների միջոցառմամբ ունենք նախատեսված 16.9 միլիոն դրամ և պետական գույքի կառավարում ծրագրով նախատեսվում է 1.2 միլիարդ դրամ, որից ապարատի պահպանման ծախսերի գրով 0.75 միլիարդ դրամ։ Ջրային ոլորտի մասը ես մանրամասը կներկայացնեմ ձեր թույլ տվությամբ ըստ ծրագրերի, որովհետև մենք առիթ ունեցել ենք ձեզ հետ միասին քննարկել բյուջեի ոչ ֆինանսական գնահատականների ժամանակ նրանց բովանդակությունը, մասնավորապես ոռոգման համակարգի առողջացում ծրագիրը, որը 2021 թվականին պետական բյուջեի նախագծով նախատեսել է 7.428 միլիոն դրամ կամ 7.4 միլիարդ դրամ, որի շրջանակներում նախատեսվում են հետևյալ միջոցառումները. ոռոգում ջրար կազմակերպությունների ֆինանսական աջակցության համար նախատեսել ենք 1.089 միլիոն դրամ, 1.08 միլիարդ դրամ, դա պետական բյուջեի 2020 թվականի նույն ցուցանիշն է։ Այս միջոցառմամբ կամ այս ֆինանսական ռեսուրսով մենք ընթացիկ ֆինանսական ճեղքվածքի ծածկման խնդիր ենք լուծում, ինչը առաջանում է սակագնի և նվազագույն շահավետ գնի տարբերության չափով։ Դա կարգավորվում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի սահմանված մեթոդիկայով և սակագներով։ Երկրորդ ծրագիրը ոռոգման ծառայությունների մատուցող ընկերություններին ֆինանսական աջակցության տրամադրումն է, դա 2.8 միլիարդ դրամ է, դա էլ փաստորեն նույն ենք պահպանել 20 թվականի ընթացիկ ծախսերի մակարդակին համապատասխան։ Մյուս ծրագիր աջակցություն ոռոգման համակարգի առողջացմանը միջոցառմանը, որով նախատեսել ենք 1.7 միլիարդ դրամ, նույնպես փոփոխություն չենք նախատեսել, նույն մակարդակի վրա ենք պահել։
ջրային տեսության հիդրոտեխնիկական սարքավորումների տեղադրում միջոցառման համար նախատեսել են 787 միլիոն դրամ։ Այստեղ ավելացում ունենք, նախատեսել ենք ավել գումար ենք նախատեսել 427 միլիոն դրամի շրջանակում, որովհետև այս խնդիրը կարևորել ենք, դրանք մայր և երկրորդային ջրանցքների միջև բաժանարար կետերի կարգավորման և սկադա համակարգով շուրջ 1066 ջրավչապական սարքավորումների տեղադրման ծրագիրը, ինչը կբերի համակարգում չափելիության և կառավարելիության աստիճանի էական բարձրացման, և հաջորդ ծրագիրը այս ուղղության շրջանակում Հերհերի ջրամբարից ինքնահոս ջրատարի կառուցում միջոցառումն է, որի համար նախատեսել ենք հատկացնել շուրջ 900 միլիոն դրամ։ Երկրորդ ուղղությունը Որոտան Արփասև Անթոնելի ջրային համակարգի կառուցումն է, կառավարումն է ներողություն, մենք այս ծրագրի շրջանակներում նախատեսել ենք 205.8 միլիոն դրամ, պահպանելով 2020 թվականի պետբյուջեով նախատեսված չափականակը։ Եվ մյուս ուղությունը կոլեկտորադրենաժային ծառայություններ ծրագրի համար 336 միլիոն դրամ նախատեսված ծախսերն են։ Առանձին կուզենայի արագ անցնել մյուս բլոկի վրայով, որը վարկային և դրամաշնորային միջոցներն են, ինչպես նաև կառավարության համաֆինանսավորումը, սրանք արտաքին աղբյուրներից ստացվող նպատակային վարկային միջոցներն են։ Մենք մի քանի օր առաջ մեր հանձնաժողովով և ազգային ժողովով մի քանի վարկային համաձայնագրերի ժամկետներ երկարացրեցինք, որոնք որ մեր կարևոր ծրագրերից են, և հույս ունենք, ամեն ինչ պիտի անենք, որ այդ երկարացման շրջանակում կարողանանք ծրագրերը իրականացնել։ Առաջինը դա KfW բանկի հետ Ախուրյան գետի ավազանի ինտեգրված կառավարման, ջրային ռեսուրսների կառավարման ծրագիրն է, որի համար 21 թվականին նախատեսել ենք բյուջեով 29 միլիարդ դրամ, այդ թվում 24 վարկային և համաֆինանսավորում 538.7 միլիոն դրամ։ Սա ավելի ընդունված տերմինաբանությամբ ասած ԿԱՊՍ-ի ջրամբարի շինարարության ծրագիրն է։ Երկրորդը դա նույն KfW բանկի կողմ հետ իրականացվող վարկային ծրագիրն է, որը երկրորդ փուլն է Ախուրյան գետի ջրային ռեսուրսների ինտեգրված կառավարման, դրա համար մենք նախատեսել ենք 236.8 միլիոն դրամ, որից 197.3-ը վարկային և համաֆինանսավորումը 35.5։ Երրորդը դա նույն ծրագրի շրջանակներում փորձագիտական ծառայությունների իրականացման համար նախատեսված 78.6 միլիոն դրամն է, սա խոշոր փորձագիտական աշխատանք պիտի կատարվի, հատկապես շրջակա միջավայրի և սոցիալական գնահատման խորհրդատվական ծառայությունների համար, որովհետև ԿԱՊՍ-ի ջրամբարի շինարարությունը ենթադրում է նրա ամբողջական վստահելի և երաշխավորված գնահատում նրա ազդեցությունների, թե սոցիալական, թե բնապահպանական։ Մյուս ուղությունը Դավեդու ջրամբարի կառուցման ծրագիրն է, Ֆրանսիայի Հանրապետության կառավարության աջակցությամբ գործակալության միջոցով տրամադրված Վեդու ջրամբարի կառուցման համար մենք նախատեսել ենք 3.3 միլիարդ դրամ, այդ թվում վարկային միջոցներ 2.825 և կառավարության համաֆինանսավորում 560.4 միլիոն դրամ։ Նույն զարգացման ֆրանսիական գործակալության աջակցությամբ ռոկման ոլորտի համար ունենք դրամաշնոր, որից 21 թվականին նախատեսում ենք 583.8 միլիոն դրամ, որից 402-ը դրամաշնորը և կառավարության համաֆինանսավորումը 181.2 միլիոն դրամ։ Այս դրամաշնորը ուղղված է ջրամատակարար ընկերությունների ֆինանսական կայունության և ռոկման կառավարման կարողությունների բարելավմանը, մասնավորապես և ֆերմերային տնտեսություններում կայուն ջրամատակարարման, էֆեկտիվ և խնայող ջրամատակարարման համակարգերի ներդրման, ինչպես նաև ջրաչափական և ինստիտուցիոնալ ունակությունների ջոերի բարձրացմանը։ Մյուս ծրագիրը դա Եվրասիական զարգացման բանկի աջակցությամբ իրականացվող ռոկման համակարգերի զարգացման ծրագիրն է, որի համար մենք նախատեսել ենք 4.2 միլիարդ դրամ, այդ թվում 3.4 միլիարդ դրամ վարկային ռեսուրսներից և կառավարության համաֆինանսավորումը
0.08 միլիարդ դրամի չափով Եվրոպական ներդրումային բանկի աջակցությամբ իրականացվող Երևանի ջրամատակարարման բարելավման ծրագրի համար նախատեսել ենք 890.4 միլիոն դրամ, այդ թվում 626 վարկային և համաֆինանսավորում 264. Եվրոպական միության հարևանության ներդրումային ծրագրի աջակցությամբ նույնպես Երևանի ջրամատակարարման դրամաշնորհային ծրագրով նախատեսել ենք 21 թվականին բյուջեով 1.2 միլիարդ դրամ, այդ թվում 985 միլիոն դրամաշնոր և 245 միլիոն դրամ համաֆինանսավորում։ Հաջորդ ծրագիրը, որ մենք այս ոլորտում ունենք, դա KfW-ի հետ իրականացվող ջրամատակարարման և ջրահեռացման ծրագիրն է, սա նույն ծրագիրն է, ինչ որ վերևում ներկայացվածը, ուղղակի ֆինանսավորման աղբյուրն է տարբեր, 2.6 միլիարդ դրամ, այդ թվում դրամաշնորհային միջոցներ 2.1 և կառավարության համաֆինանսավորում 452. Եվրոպական ներդրումային բանկի հետ ունենք ծրագրի երրորդ փուլ, որի նպատակը 6 քաղաքների և 37 գյուղական բնակավայրի ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի հրատապ վերականգնման աշխատանքներն են, ինչպես նաև Գյումրի քաղաքի առավել ռիսկային կետերի Կոյուղու համակարգի վերականգնումը, Վանաձոր, Արմավիր քաղաքների ջրամատակարարման համակարգի նորացումը, ինչպես նաև 3 օրվա կարգավորիչ ջրամբարների կառուցման աշխատանքների որոշ մասի իրականացումը. Այս ծրագրով նախատեսել ենք 2.5 միլիարդ դրամ, որից վարկային 2-ը կամ 2.1-ը, եթե ավելի ճիշտ գրիտ, իսկ համաֆինանսավորումը 431 միլիոն դրամ։ Նախավերջին ծրագիրը, որ մենք ունենք ջրամատակարարման ոլորտում, դա KfW-ի և Եվրոմիության հարևանության ներդրումային գործիքի աջակցությամբ ջրամատակարար ընկերությունների կողմից սպասարկումից դուրս մնացած 560 գյուղական բնակավայրերի ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի վերականգնման ուղղված փորձարարական կամ փորձնական ծրագրերի իրականացնում է, այդ թվում կեղտաջրերի մաքրման կայանների կառուցում Արմավիր մեծամոր քաղաքների համար և մի շարք գյուղերում ամբողջական ջրամատակարարում և ջրահեռացում իրականացնելու ծրագիր է։ 21 թվականին նախատեսել են 2 միլիարդ դրամ, այդ թվում դրամաշնորհային միջոցներ 1.68 և կառավարության համաֆինանսավորում 342։ Վերջի կետով ես ուզում եմ ներկայացնել Ջրաձոր գյուղի վերաբնակեցման համար նախատեսված խորհրդատվություն և կառավարում ծրագիրը, դա վեր է նշված Կապսի ջրամբարի ամբողջական փաթեթի մեջ ներդաշնակ ընդգրկված ծրագիրը և դա համաձայն մեր պարտավորությունների իրականացվում է կառավարության միջոցների հաշվին, մենք նախատեսել ենք 1.06 միլիարդ դրամ այս 21 թվականի համար։ Ջրային ոլորտում հիմնականում ծրագրերը սրանք էին, որոնք ես ներկայացրեցի, իմ զեկույցի առաջին մասում ես ասեցի, որ հիմնականում երկաթուղային ցանցի, քաղավյացիայի և ընդերքի բնական պաշարների բնակավարում ծրագրերը փոքր են և թիրախային, դրանք ամեն տարի կրկնվող ծրագրեր են, այստեղ որևէ նոր բան չունենք, ինչպես նաև պետական գույքի կառավարում ծրագրի մասով, իսկ էներգետիկայի և ճանապարհային ցանցի բարելավում ծրագրերը ես խոշոր հաշվով ներկայացրեցի, եթե կլինեն հարցեր, ես և իմ գործընկերները պատրաստ ենք պատասխանել պարոն Խաչատրյան և պարոն Թումյան, այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Տերտերյան, հարցեր հարգելի գործընկերներ։ Համեցեք պարոն Անդրեասյան։ Շնորհակալ եմ։ Պարոն Տերտերյան, ասացիք Արմավիր քաղաքի ջրամատակարարման համակարգի բարելավման աշխատանքներ են նախատեսված, կմասնավորեցնեք ավելի կոնկրետ ինչ աշխատանքներ են նախատեսված ու արդյոք դրանք ջրի որակի հետ կապված են, թե համակարգի տեխնիկական սպասարկման հետ։ Ջրի, ասեմ ձեզ, Արմավիր քաղաքի ջրամատակարարման հետ կապված մի բան կոնկրետ հենց այս պահին կարող եմ ասել, որ մենք Արմավիրում նախատեսում ենք կառուցել մաքրման կայան։ Մեկը կառուցելու ենք Սևանում, մեկը Մեծամորում, որը սպասարկելու են նաև Արմավիրը։ Արմավիրի ջրամատակարարման ծրագրերը լինելու են ոչ միայն Արմավիրինը, այլ հարակից գյուղերինը։ Պրոյեկտի շրջանում է, հիմա հետազոտություններ են իրականացում, կոնկրետ թե որ գյուղերը և որ քաղաքը կլինի, դա մոտակայում պարզ կդառնա, ջրի որակի վրա անկասկած, սրանք ուղիղ ներդրումային ծրագրեր են, որոնք
իրացվում են որպես նոր ջրամատակարարման հատվածներ կամ հին ջրամատակարարման հատվածներում վնասված խողովակների փոփոխում, то есть այսինքն ներդրումային ծրագրերը ուղիղ։ Մի բան ակնհայտ էս պահին գիտենք, որ Մեծամորի մաքրման կայանը այս ծրագրի մեջ է, անպայման պետք է կառուցվի եւ արմավիրի կոլեկտորը պետք է միացվի դրան։ Արձագանքում եք։ Դե մաքրման կայանը կապված է կոյուղաջրերի հետ, ճիշտ ես ճիշտ հասկացա, ես ուզում եմ նորից կրկին անգամ հիշեցնեմ, որ Ալմավիրի խմելու ջուրը շատ բարձր կոշտություն ունի, դուք գիտեք դրա մասին, ու այդ կոշտության վերաբերյալ ինչ որ փոփոխություններ բնականաբար հնարավոր չի անել, որ ջուրը ինքը տեղով կոշտա։ Այն առաջարկները, որ ուրիշ ռեգիոնից ջուր մոտեցնել Ալմավիր քաղաքին, կան դրանք արդիական են, ունեն բարձրացած հարցերը, որ ժամանակին բարձրացրել ենք, թե այս պահին, այս պահին ես շատ կոնկրետ չեմ կարող ասել, որտեվ դրանք բոլորը ուսումնասիրության դիարբի պրոյեկտային նախագիծ, եւ ես կխնդրեմ, ես ինքս էլ կհիշեմ, որ ձեր բարձրացած հարցերը իրականացնող մասնագետների առաջ կդրվեն, կոշտությունն էլ մի փոքր փոխել լինում է, բայց դուք եթե հարց տալիս եք, ուրեմն ինձ լավ տեղակեք, որ դա բավականին բարդ խնդիր է, այսինքն կոշտ ջուրը փափկացնելու տեխնոլոգիաներ էլ կան, բայց դրանք եւ թանկ են եւ շատ դեպքերում ոչ արդյունավետ։ Արմավիրի ջրամատակարարման համար այլ աղբյուրներից ջրամատակարարում իրականացնելու խնդիրը մենք գնայենք, ես հիշում եմ, որ ժամանակին այդ խնդրով զբաղվել ենք ջրային կոմիտեով եւ քիչ թե շատ ծախսեր, ծավալ, էֆեկտիվ բան այն ժամանակ հնարավոր չեղավ գտնել։ Մի անգամ եւս գնայենք ոչ միայն Արմավիրը, այլ այդ ռեգիոնի, Արարատի ռեգիոնի շատ համայնքներ, փաստորեն իրենք արտեզյան խորքային հորերի ջրամատակարարման տակ են եւ կոշտությունը իսկապես բարձր է։ Արմավիրինը միգուցե ամենաբարձրերից մեկն է, բայց մենք այդ խնդիրը ընդհանուր առմամբ ունենք, անպայման կնայենք։ Ես շնորհակալ եմ պատասխանի համար, պարոն Տերտերյան, դուք գիտեք, ես իմ մասնագետ ընկերների հետ նախահաշիվ ենք կազմել մոտավորապես խոսքը վերաբերում է Նազրվանի ջրերի հետ կապված համակարգիչ ջուր բերելուն, մոտավոր ինձ մոտ կա նախահաշիվը, ես խնդրել եմ մասնագետները կազմել են, եթե հնարավոր է գտնենք ժամանակ, իրար հետ քննարկենք, ուսումնասիրենք եւ 21 թվականից սկսենք գոնե այս ուղղությամբ ավելի կոնկրետ աշխատանքներ իրականացնել։ Ու այդ միայն կարելի է շնորհակալություն հայտնել անպայման մոտակա օրերին, նույնիսկ սպասելով էլ այս տեխնիկական թիմերի աշխատանքի սկսելուն, ես ձեզ հետ կապվեմ, ջրային կոմիտեի մեր ընկերների հետ միատնայինք, որովհետև կարևորը, որ ֆիքսենք, որ տենց տարբերակ եւ նախարշիվ ունենք, թող սկսեն աշխատել, որտեղ մեկը մյուսի հետ այդքան կապված չեն առումով, որ կարելի է հիմա սկսել, հետո պատրաստի նյութ ունենան։ Դուք էլ, հա, խնդրում եմ ինձ մոտակա օրերին զանգարեք, ես ձեզ, հա։ Շնորհակալություն, պարոն Պապյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Պարոն Տերտերյան, ես ցանկանայի մի քանի տողի անդրադառնայինք պետական նշանակության ավտոճանապարհների հիմնանորոգում հատվածում։ Այստեղ մենք աճ ունենք 21.5 միլիարդից 33 միլիարդ գոնե ըստ նախագծի, այսինքն այս պահին գոնե այդպես է, բայց այստեղ երբ որ տողերի մեջ կարդում ենք աջակցությամբ իրականացվող Հայաստան-Վրաստան սահմանային տարածաշրջանային ճանապարհի բարելավման ծրագրի համակարգում եւ կառավարում մոտ 1 միլիարդ էր, հիմա դարձել է 2.3 միլիարդ։ Այդ համակարգում եւ կառավարում հյուսիս հարավի էլի 1.2-1.3 միլիարդի ծախսա։ Սա հասկանալի է, որ կառուցումը չի, որովհետեւ կառուցման համար առանձին այնտեղ տողեր կա, որտեղ կառուցում է։ Այս համակարգում ու կառավարումը ինչ է, եւ եթե օրինակ նույն հյուսիս հարավում մենք ոչինչ հիմա չենք անում, այդ 1.2-1.3 միլիարդը ինչի վրա ենք ծախսում, եւ այստեղ կուզեի ձեր պարզաբանումը, եթե կարելի է։ Ну, ես կսկսեմ, բայց ձեր թույլտվությամբ Տիկին Ղալեչյանը կշարունակի։ Այդ նույնիսկ հյուսիս հարավում թվացյալ ոչինչ չենք անում, դուք երևի ենթադրում եք, բավարար ծավալով շինարական աշխատանքներ չենք անում, որտեղ այտենց մեծ պրոյեկտները նույնիսկ ոչինչ չանելու պարագան, էլի ինչ որ ծախսեր ու ինչ որ բան անել ենթադրում է, ցավոք այո, մեծ ծավալով աշխատանքներ չենք անում, եթե թույլ տաք Տիկին Ղալեչյանը ավելի մանրամասը թող ներկայացնի։
Շնորհակալություն հարցի համար, ուզում եմ ես նույնպես մի փոքր ակնարկ անեմ հյուսարափով ոչ մի բան չանելու ընդհանուր ձևակերպմանը եւ ներկասնեմ, որ այս պահին Թալին-Գյումրի ճանապարհ հատվածում չինական սինոհիդրոընկերությունը շարունակում է աշխատանքները եւ շինհրապարակում է, իսկ ձեր մատնանշած հոդվածներում համակարգում կառավարում տողերը, դրանք ուղղված են խորհրդատվական, մասնավորապես ինժեներական ծառայությունների իրականացմանը, իսկ իրականացվող շինարարության պայմաններում դա պարտադիր նախապայման է շինարարության իրականացման համար, եւ ինժեներական ինժեներները որպես մեր ընկալման տեխնիկական հսկողներ պետք է հասանելի լինեն եւ հետեւեն շինարարության ընթացքին։ Մենք նախատեսում ենք 2021 թվականին ինտենսիվ շարունակել այդ ուղղությամբ աշխատանքները եւ դրանով է մասնավորապես պայմանավորված, որ այդ մասով բոլոր խորհրդատվական թիմերը պետք է տեղում լինեն, հասանելի լինեն, որ որևէ խոչընդոտ մենք չունենանք շինական աշխատանքներին։ Ուզում եմ երկու բառով անդրադառնամ նաեւ տրանշ 2-ի մասին, որ մենք արդեն նախաշեմին ենք միջազգային մրցույթներ իրականացնելու նոր շինական ընկերություններ ներգրավելու ուղղությամբ, եւ այդ իմաստով մինչև շինարարների ներգրավելը մենք իրականացնում ենք խորհրդատվական ծառայությունների ներգրավում, ինժեներական ծառայությունների, որոնք պետք է տեղում լինեն եւ սկսեն համահուն շինական գործընթացի կազմակերպումը եւ իրականացումը։ Այդ կոմպոնենտներում ներառված են նաեւ ըստ ծրագրերի աուդիտորական ծառայությունները, ներառված են տարբեր այլ խորհրդատվական ծառայություններ, որոնք ուղղված են կարգուցների զարգացման կամ վերաբնակեցման նոտարման կոմպոնենտը վարող տարբեր խորհրդատուները։ Համաձայնագրություն, Պաստորեն, մենք կարող ենք արձանագրել, որ օրինակ Վանաձոր Բագրատաշեն ծրագիրը իրագործելու համար, միայն այդ ծրագրի համար, ձեր ասած այդ խորհրդատվական ծառայությունների մասով 2020 թվականին մոտ 1 միլիարդ դրամ է ծախսվել կամ կծախսվի, եւ եւս 2.3 միլիարդ դրամ կծախսվի հաջորդ տարի, այսինքն 3.3 միլիարդ դրամ միայն 2 տարում այդպիսի խորհրդատվական ծառայությունների համար։ Սա ես իհարկե ճարտարագետ չեմ, բայց այդ ձեր ասած խորհրդատվական ծառայության համար կամ նախագծահաշվային ծառայության համար սա արդյոք մեծ գումար չէ, թե ոչ։ Սա իմ կարծիքով 3.3 միլիարդ դրամը բավականին խոշոր գումար է։ Թույլ տվեք պարզաբանեմ, որ ինժեներական ծառայությունները, դրանք ինժեներներին, ինժեներական մասնակցած խմբերը, դրանք վարձում են շինարարության ողջ ընթացքի համար ու կախված շինարարության տևողությունից, դա 2-3 տարի կամ տարբեր տաներ, այդ գումարները բաշխում են ըստ տարների ու պայմանագրի մեկ գումար է լինում։ Որպես կանոն այդ պայմանագրերը իրենք ժամանակի վրա հիմնված պայմանագրեր են, փաստենք, որ դրանք միջազգային ինժեներներ են, միջազգային խորհրդատվական հայտնի ինժեներական ընկերություններ են, եւ ուսումնասիրելով եւ փորձը եւ Հայաստանում այլ համանման ծրագրերը, իրենք այս ընդհանուր շուկայում հենց այդ գնային սահմաններում է իրենց գործունեությունը։ Եվ եթե հետագայում ձեր ժամանակակների մենք մանրամասն կարանք անդրադառնանք այս խնդիրներին, նայենք ինչպիսի ծախսային ուղություններից, ինչպիսի դրույքաչափերից են բաղկացած այդ ծառայությունները։ Ես մի փոքր լրացնեմ, միգուցե փորձեմ ավելի պարզաբանում մտցնել։ Մենք այստեղ չպիտի խորհրդատվություն ասածը, դա այն մաքուր կամ ստերեոտիպ պատկերացված խորհրդատվությունը չի այստեղ։ Այստեղ այդ խորհրդատվության մեջ մտնում է ամբողջ շինարարության ուղեկցումը, տեխնիկական վերահսկողությունը եւ խորհրդատուի մշտական ներկայությունը, որովհետեւ այս մեծ պրոյեկտներում, այդպես անույն Վեդի ջրամբարում, բոլոր խոշոր պրոյեկտներում պիտի լինի անպայման խորհրդատու շինարարի հետ զուգահեռ աշխատող, որովհետեւ ոչ մի աշխատանք չի ընդունվում վերջին հաշվով, եթե այդ խորհրդատուն իր հետ չի։ Ինքը կաբինետային կամ կամերալ խորհրդատվության մասին չի, սա շինարարությունը ուղեկցող խորհրդատվական ծառայություններ են, շատ դեպքերում նաև դրա մեջ մտնում է տեխնիկական վերահսկողությունը, մեր պատկերացրած, եթե մեր ազգային տերմինոլոգիայով ենք ասում տեխնիկական վերահսկողություն, ապա այս դեպքում դա դրա մեջ է։ Որպեսզի կարողանանք ձեր հարցի ենթատեքստին ավելի բան պատասխանել, միգուցե Տիգին Ղալչյան, դուք ասեք, որ ինչքան ծավալ է նախատեսված եղել 20 թվականին եւ 21 թվականին ամբողջական, եթե դուք դա ասեք, ապա այս 3.3 միլիարդը դրա մեջ կարելի կլինի տեղավորել ու տեսնել, թե 5% ինչքան է, դա երևի բան է։ Պարոն, ճիշտ ասած, տարբեր ծրագրերում
կախված շինարարության տևողությունից, պայմանագրային արժեքը, ինժեներական ծառայությունների տարբերը, բայց միջինում դրանք 3-ից 5 միլիոն դոլարի սահմաններում են լինում։ Ընդ որում ասեմ, հետաքրքրության համար մենք ոչակի ուսումնասիրություն արել ենք Ադրբեջանում ու Վրաստանում, որտեղ համարյա նույն ինժեներական ընկերություններն են ծառայությունների մատուցում։ Ամենաէժան ծառայությունները մատուցում են Հայաստանում, որտեղ այստեղ մի քիչ ավելի էժան պատվիրատուներ ավելի քիչ են վճարում, բայց Վրաստանն օրինակ ինժեներական ծառայությունները շատ նույն ընկերությունների կողմից շատ ավելի թանկ ծառայություններ է մատուցում։ Օրինակ, մի քանի ինժեներական ծառայություններ կնշեմ, IRD Engineering, Edison International, Cox ընկերությունը, մի ընդհանուր 5 ընկերություն կա, Սուսանգ ընկերությունը, որը կորեական է։ Ֆիխները այստեղ չկա, հիմնական էներգետիկայում է, չէ՞։ Հա, ես հասկացա ձեր հարցի Այս դեպքում սրանք մասնագիտացած ծառայություններ են, մասնագիտական, և այդ ինժեներական ընկերությունները հիմնականում իրականացում են նախագծում և ՖԻԴԻԿ պայմանագրերի ներքո ինժեների ծառայություններ, դա հավասարազոր է մեր մոտ տեղեկացիչներին։ Շնորհակալություն։ Շինարարը չի աշխատում, եթե խորհրդատուն նույն ամբարտակիրը դա երկարաճիտ կոշիկներով բետոնի մեջ կանգնած չի, եթե մի օր խորհրդատուն չի աշխատում, շինարարը աշխատանք չի ընդունում։ Ինքը բավականին բարդ մեխանիզմ է, բայց որակի մանի վերահսկման առումով։ Շնորհակալություն, պարոն Բաղդասարյան, համեցեք։ Շնորհակալություն, եթե թույլ տաք, ես իմ հարցը նույնպես ուղղեմ Տիկին Ղարչյանին։ Տիկին Ղարչյան, այս տարի իր կառավարությունը Տաթև աղվանի հատվածը նորոգեց ու հիմա պատերազմական իրավիճակում ավելի է այն աղվանի կապան հատվածի մասը կարևոր դարձել, որովհետև երևի տեղյակ եք հիմնականում շրջանցում են այդ ճանապարհով։ Կուզենայի մարդ մյուս տարվա պլաններում կա այդ հատվածի շինարարությունը։ Այո, մյուս տարվա ծրագրում մենք այդ հատվածը ևս առաջնահերթությունների մեր հիմնական, այսպես ասած, պլաններում ենք ներառել։ Այս տարի թեև այնտեղ այո կան դժվարություններ ու այդ թվում գործնական դժվարություններ նաև շինարարությունը հաջողությամբ ավարտելու։ Մենք հենց հիմա այն փուլում ենք, որ փորձում ենք որոշակի տեխնիկական լուծումներ տալ այնտեղ, որովհետև հիմնական երթեկությունը այնտեղով է գնում և դա գործնականում խնդիրներ ստեղծել է և խոչընդոտներ է ստեղծել շինարարության բնականոն իրականացման համար։ Որոշ նախագծային ու տեխնիկական լուծումներ կտրվի, բայց առհասարակ այդ հատվածը այո մեր առաջնահերթությունների մեջ է շարունակելու և ավելի բարելավելու տվյալ հատվածով երթևեկությունն ու անցանելությունը։ Արձագանքում եք, պարոն Բաղդաս։ Այսինքն մյուս տարվա բյուջեում դա այդ մասի համար ներառված գումար ունենք։ Այո, այո, ունենք։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, ես հարցեր ունեմ կապված ոռոգման համակարգերի հետ և ջրամատակարարման։ Տեսեք, միջոցառում ոռոգման ծառայությունների մատուցվող ընկերություններին ֆինանսական աջակցության տրամադրում։ Այստեղ ջոերի համար սահմանվում է ոռոգման ջրի սակագնի և նվազագույն շահավետ գնի տարբերության չափով ըստ էության սուբսիդավորում է տրվում։ Եվ այստեղ արդյունքային չափորոշիչների մեջ նշված է, որ մեկ խորանարդ մատակարված ջրի դիմաց կատարվող ծախսը ըստ էության 17.8-ից դարձել է 23.3 դրամ, և մեկ խորանարդ մետր մատակարված ջրի համար սուբսիդիայի փաստացի չափը 6.8-ից դարձել է 12.3 դրամ։ Նախ կխնդրեմ, որպեսզի մեկնաբանեք այս ավելացումը, ինչի հաշվին է սա տեղի ունեցել։ Մյուս հարցադրումս վերաբերում է 2-1 այլ միջոցառումներին՝ աջակցություն ոռոգման համակարգերի առողջացմանը և ոռոգման համակարգերի հիմնանորոգում։ Այստեղ որակական չափանիշներ կարծես թե վերաբերող նրան, թե օրինակ այսքան ծախսեր կատարելուց հետո որքանով է փոխվել, ենթադրենք, ջրի կորուստները, որովհետև եթե մենք ոռոգման համակարգ ենք վերանորոգում, ամենայն հավանականության դրա նպատակը պետք է լինի կորուստների նվազումը, սակայն այդպիսի որակական չափորոշիչ այստեղ չունենք, կամ եթե գումար ենք դնում դրա վրա, և կորուստները, և ոռոգելի տարածքները, այսինքն պետք է վերջնարդյունքը տեսնենք, որպեսզի հասկանանք նաև այդ աշխատանքների արդյունավետությունը։ Նպատակարմար չեք համարում, արդյոք որպեսզի լրացվեին այդ որակական ցուցանիշները, որպեսզի պատկերը ամբողջական դառնար, սա երկրորդ հարցը, և երրորդ հարցը։ Պարոն Տերտերյան, ես հիշում եմ ժամանակին, որ խոսվում էր
անխափան 24 ժամյա եւ որակյալ ջուր ունենալու նպատակով անհրաժեշտ ներդրումներ կատարելուն, այսինքն համապատասխան օպերատորները ջրամատակարման համակարգերի վրա որ գումարներ պիտի դրվեր, որոնց արդյունքում դա պետք է հանգեցներ փաստորեն ջրի գնի բարձրացման։ Ինչ որ մի պահի դադարեցվեց այդ քննարկումները, կարծես թե միգուցե քաղաքական որոշման արդյունքում, թե միգուցե այլ տնտեսական լուծումներ գտան, խնդրում եմ այդ հարցին եւս պատասխանեք, եւ ինչպիսի վիճակ է այսօր, արդյոք այդ համակարգի վիճակը այսօր, տեխնիկական վիճակը եւ ներդրումների կատարման անհրաժեշտությունը ինչպիսին է, որպեսզի ապահովի այս համակարգի առասարակ ֆինանսական կայունություն առաջիկա տարիներին։ Այդ պաշարը քանի տարվա կհերիքի, որ առանց այդ ներդրումները կատարելու, այդ հարցին անդրադառնալու մենք կարող ենք խոսել 24 ժամյա եւ որակյալ ջուր ունենալու մասին։ Մենք խնդիրներ ունենք այդ ուղղությամբ, թե կամ չունենք, կամ ունենք, բայց չենք խոսում առայժմ դրա մասին։ Շնորհակալություն, եթե թույլ տաք հարցերի ձեր վերջի հարցից սկսեմ մեկնաբանել։ Մենք ջրի խմելու ջրի մասնավորապես մատակարարման կամ խմելու ջրի բնագավառում ունենք որոշակի ծրագիր, այդ ծրագիրը ամրագրված է մասնավոր օպերատորի հետ մեր հարաբերություններում եւ մենք առաջնորդվում ենք այդ ծրագրով, դուք նշեցիք, որ նրա մեջ ենթադրվում էր նաեւ սակագնի որոշակի դինամիկա, այդ թվում ոչ միայն դեպի վերև, այլ դեպի ներքև, որովհետեւ որոշակի սցենարեր դրված կապված ներդրումների հետ, մենք այդ սցենարից մի փոքր հիմա կարծես թե շեղվել ենք, բայց շեղվել ենք հետևյալ իմաստով, որ սակագնի փոփոխություն չեն կարել վերջի տարիներին, այս տարի նաև նույնպես, իհարկե որոշակիորեն փոխհատուցելով այդ սակագնի փոփոխության չարվելու պարագայում առաջացած ֆինանսական հոսքերը։ Նու 24 ժամյա ջրամատակարարում եւ որակյալ ջրամատակարարում որպես նպատակ այո ֆիքսված է եղել, բայց դրան հասնելու էտապներ են եղել եւ դրանք հստակ ցուցանիշներով ամրագրված են։ Մենք ամեն 6 ամիսը 1, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, կարծեմ որ այո, 6 ամիսը 1 վիոլա ջուրը հրապարակում է, իդեպ վերջերս էլ այդ հրապարակումը եղավ, ինչը հանրային մի քիչ այլ ընկալում էր առաջացրել, որ անցնում ենք ժամով ջրամատակարարման, իրականում դա այդպես չէր, մենք հրապարակում ենք բոլոր գրաֆիկները ջրամատակարարման եւ կոնկրետ այդ դեպքում մի շարք բնակավայրերում ժամային ինտերվալը ջրամատակարարման ավելացված էր, ոչ թե նվազեցված, եւ ամեն 6 ամիսը 1 դա ներկայացվում է։ Մենք իհարկե այդ ծրագրին հետևում ենք ու կարծես թե ծրագրից մեծ շեղումներ չունենք, իսկ երբ կհասնենք ամբողջովին 24 ժամյա ջրամատակարարման եւ որակյալ ջրամատակարարման, դա մի քիչ այլ ընդգրկման հարց է, որովհետեւ ես իմ խոսքի մեջ միայն եմ, որ մենք ունենք 560 բնակավայրեր, որոնք որ չեն սպասարկվում օպերատորի կողմից, կամ այլ խոսքով ասած դրանք կենտրոնացված ջրամատակարարման մեջ չեն, այլ ինքնուրույն լոկալ համակարգեր են, արդեն թույլ չի տալիս վստահաբար ասել, որ մենք գիտենք, թե երբ կհասնենք ամբողջ հանրապետության համար 24 ժամյա եւ որակյալ ջրամատակարարման։ Ըստ երևույթին առաջի փուլի խնդիրը պիտի լինի հատկապես օպերատորի հետ սպասարկման ոլորտում ընդգրկված համակարգերը, ինչը որ ծրագրում կա եւ մենք այդ ծրագրով գնում ենք, իդեպ այս մեր ներկայացված վարկային ռեսուրսներից մի մասը, նու մեր գնահատման շուրջ մինչեւ 40-35 միլիարդ, 40-35 միլիոն, կամ եթե համարժեքով խոսենք շուրջ 15-20 միլիարդ դրամի այս ծրագրերը ուղիղ ներդրում են խմելու ջրի համակարգերում։ Մենք նոր խոսում էինք Արմավիրի մասին, ընդեղ ընդգրկված են Գյումրին, Վանաձորը, ընդգրկված են էլի շատ գյուղական համայնքներ մեր շուրջ 6 մարզերում, եւ որ շատ կարեւոր է սպասարկման ծավալների առումով, նաեւ Երևանը, Երևանի պարագայում այդքան ծավալի ընդգրկումը կբերի նրան, որ մենք այդ ցուցանիշներում էական փոփոխություն կունենանք։ Այնուամենայնիվ ծրագիրը իրականացվում է, եւ մենք այդ ծրագրից համենայն դեպս խոշոր շեղումներ չունենք։ Ինչ վերաբերում է ռոկման համակարգերին, դուք իրավացիորեն նկատում եք, որ այնուամենայնիվ բոլոր ծախսերը պիտի բերեն ոչ ֆինանսական կամ արդյունքային, այսպես, ցուցանիշների եւ բնականաբար ցուցանիշների բարելավման։ Ես անցած անգամ, երբ մենք քննարկում էինք բյուջեի ոչ
ոչ ֆինանսական կամ արդյունքային ցուցանիշները, դուք, եթե չեմ սխալվում, նույն դիտողություն արեցիք եւ մենք պայմանավորվեցինք ու խոստացանք, որ ավելի ընդգրկուն կդարձնենք այդ ցուցանիշները եւ կներկայացնենք մի քանի ցուցանիշներ, այնուամենայնիվ ես կուզենայի նշել, որ մենք տարեց տարի, համենայն դեպս վերջի 2 տարիները ես տիրապետում եմ այդ թվերին, մենք ծախսերի մասով, ամբողջ համակարգում ջոյերի մասով, ворոկման ջրամատակարման համակարգով շուրջ 1.5-2 միլիարդ ծախսերը նվազեցրել ենք եւ հավաքագրումներն ենք ավելացրել, ու իհարկե շատ մեծ չի տարբերությունը, բայց անցած տարի մենք արդեն հասել էինք 4.2 միլիարդի, երբ որ մեր մի քանի տարի առաջվա ցուցանիշը իջել էր մինչեւ 3.5-3.7. Այսինքն սրանք ցուցանիշներ են, որոնք ցույց են տալիս, որ համակարգում որոշակի առողջացում տեղի ունենում, որովհետև մենք ավելի շատ հողեր սպասարկում ենք ավելի քիչ ջրառով, օրինակ դուք բոլորը տեղյակ եք, որ եւ անցած տարի եւ նախանցած տարի մեզ հաջողվեց Սևանա լճից ջրառը ոչ միայն չլրացնել, այլ ոչ միայն ավել չուզել օրենքով սահմանված 170 միլիոն խորանարդ մետրից, այլ նույնիսկ ավելի պակաս ցուցանիշով մենք անցած տարին կարողացանք դուրս գալ։ Եթե ֆիքսենք նաեւ, որ մենք շատ, այսպես ասենք, կոնսերվատիվ բան ենք ներկայացրել ծախսերի մասով, համենայն դեպս մեծ մասում մնացել են 20 թվի մակարդակին, բայց այնուամենայնիվ մի ուղղությամբ էական ավելացում էինք տվել, շուրջ 300 միլիոնից ավելացրել էինք 400 միլիոնով, դա ՍԿԱԴԱ համակարգի տեղադրումներ ջրաչափական կետերի, որովհետև մենք այստեղ լուրջ ոչ միայն ֆինանսական, այլ տեխնոլոգիական խնդիր ունենք, մեր ջրամատակարման համակարգերը ջրաչափության եւ ջրի կորուստների վերացման, այսպես արագ ու ինտենսիվ հնարավորություն ոչ միշտ են տալիս, մեր համակարգերի ճնշող մեծամասնությունը առուների եւ հողային հունով, այսպես ասենք, ջրամատակարման համակարգերը, որոնք որ տեխնիկա-տեխնոլոգիական առումով բավականին դժվար են ենթարկվում կառավարելության ժամանակակից այսպես մեթոդներին ու մոտեցումներին։ Դա իհարկե բնավ չի նշանակում, որ մենք այստեղ անելիք չունենք, ես դա ուղղակի որպես օբյեկտիվ իրողություն եմ նշում, գոնե մայր ջրանցքների եւ հիդրոտեխնիկական կառուցվածքներով ջրամատակարման պարագայում մենք այդ ՍԿԱԴԱ համակարգերի ներդրումը, այդ ՍԿԱԴԱ համակարգերի ներդրման պարագայում կարողանանք գոնե մինչև վերջին շահառուն հասնելու շղթայի մի մեծ մասում ջրաչափությունը իրականացնել եւ դարձնել ջրաչափությունը իրականացնել եւ այն դարձնել ավելի էֆեկտիվ։ Ինչ վերաբերվում է այդ 1 խորանարդ մետրի հետ կապված ծախսերին, ապա ես այս պահին, եթե թույլ տաք, շատ հիմնավոր ու մանրամասն չմտնեմ այդ թվերի մեջ, որովհետեւ որոշակի ճշգրտումներ պիտի կատարեմ, ես գիտեմ, որ մենք այդ ուղղությամբ աշխատանքները պայմանավորում ենք հետևյալով, որ հստակ ճշգրտում ենք, չափելի ենք դարձրել եւ ջրառները եւ սպառունները, այս պարագայում դրանք ավելի շատ պայմանավորվում են մեթոդական փոփոխություններով եւ խնայողության ավելի ճշգրիտ հաշվարկային թվերով, որտեղ բացարձակ արժեքներով ծախսերը ուղղակի չէին կարող ավելանալ, որովհետեւ մենք նման ռազմավարություն կամ նման խնդիր մեր առաջ չէինք դրել։ Ես մի տեղեկանքի ձևով ձեզ այդ մանրամասը կներկայացնեմ, որպեսզի հիմա հանկարծ ավելի շփոթություն չմտնեմ դրա մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, վերջին մասով կխնդրեմ անպայման տեղեկանք տալ, որովհետև այն ձևակերպումը, որ այստեղ կա եւ թվերը, իրականում հիմնավորման կարիք ունեն դրանք, պիտի խնդրեմ ուղարկեք։ Առաջին, իսկ իմ վերջին հարցադրումը, որը կապված է ջրամատակարման հետ, պարոն Տերտերյան, տեսեք, ձեր պատասխանից հասկացա, որ այդուհանդերձ այդ կազմակերպությանը մենք սուբսիդավորում ենք, որոշակի ֆինանսական ճեղք ենք փակում,
Եվ փաստորեն պետությունը իր մասնակցությունն է ունենում այդ կազմակերպության եւ համակարգի ֆինանսական փաստորեն կայունությունը պահպանելու գործում։ Այդուհանդերձ հեռանկարային առումով ես ուզում եմ հասկանամ, դու կարող ես հավաստիացնել, որ այսօրվա վիճակը, որ ինչ որ ունենք, եթե ոչինչ չի փոխվում, ինքը ֆինանսապես կայուն է եւ ռիսկեր չի առաջացնելու առաջիկա ժամանակահատվածում։ Եվ երբ ենք մտադիր ավելի ֆունդամենտալ ապահովել եւ քննարկել առհասարակ այս համակարգի ներդրումների եւ առհասարակ ֆինանսական առողջացման հարցը, եթե նախանշում եք այդպիսի բան անել։ Եթե խոսքը վերաբերում է խմելու ջրամատակարարմանը եւ մեր հարաբերություններին օպերատորի հետ, ապա իրավիճակը կայուն է, եթե իհարկե հաշվի չառնենք, որ վերջին մեկ ամսվա հետ պայմանավորված համենայն դեպս օպերատորը մեզ արդեն պաշտոնապես դիմել է եւ խնդրել է, որ մենք իրավիճակը գնահատենք ֆորս մաժորային, որովհետեւ իր ֆինանսական հոսքերի մեջ որոշակի փոփոխություններ կան եւ աշխատանքների, ի դեպ դա ոչ միայն այդ օպերատորն է դիմել, եւ մենք առաջնորդվում ենք այդ ծրագրով, դուք նշեցիք, որ նրա մեջ ենթադրվում էր նաև սակագնի որոշակի դինամիկա, այդ թվում ոչ միայն դեպի վերև, այլ դեպի ներքև, որովհետև որոշակի սցենար էր դրված կապված ներդրումների հետ, մենք այդ սցենարից մի փոքր հիմա կարծես թե շեղվել ենք, բայց շեղվել ենք հետևյալ իմաստով, որ սակագնի փոփոխություն չեն կարել վերջի տարիներին, այս տարի նաև նույնպես, իհարկե որոշակիորեն փոխհատուցելով այդ սակագնի փոփոխության չարվելու պարագայում առաջացած ֆինանսական հոսքերը։ Նու 24 ժամյա ջրամատակարարում եւ որակյալ ջրամատակարարում որպես նպատակայով ֆիքսված ա եղել, բայց դրան հասնելու էտապներ են եղել եւ դրանք հստակ ցուցանիշներով ամրագրված են։ Մենք ամեն 6 ամիսը մեկ, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, կարծեմ, որ այո, 6 ամիսը մեկ վիոլա ջուրը հրապարակում է, ի դեպ վերջերս էլ այդ հրապարակումը եղավ, ինչը հանրային մի քիչ այլ ընկալում էր առաջացրել, որ անցնում ենք ժամով ջրամատակարարման, իրականում դա այդպես չէր, մենք հրապարակում ենք բոլոր գրաֆիկները ջրամատակարարման եւ կոնկրետ այդ դեպքում մի շարք բնակավայրերում ժամային ինտերվալը ջրամատակարարման ավելացված էր, ոչ թե նվազեցված, եւ ամեն 6 ամիսը մեկ դա ներկայացվում է։ Մենք իհարկե այդ ծրագրին հետևում ենք ու կարծես թե ծրագրից մեծ շեղումներ չունենք, իսկ երբ կհասնենք ամբողջովին 24 ժամյա ջրամատակարարման եւ որակյալ ջրամատակարարման, դա մի քիչ այլ ընդգրկման հարց է, որովհետեւ ես իմ խոսքի մեջ միայն եմ, որ մենք ունենք 560 բնակավայրեր, որոնք որ չեն սպասարկվում օպերատորի կողմից, կամ այլ խոսքով ասած, դրանք կենտրոնացված ջրամատակարարման մեջ չեն, այլ ինքնուրույն լոկալ համակարգեր են, արդեն թույլ չի տալիս վստահաբար ասել, որ մենք գիտենք, թե երբ կհասնենք ամբողջ հանրապետության համար 24 ժամյակ եւ որակյալ ջրամատակարարման։ Ըստ երևույթին առաջի փուլի խնդիրը պիտի լինի հատկապես օպերատորի հետ սպասարկման ոլորտում ընդգրկված համակարգերը, ինչը որ ծրագրում կա եւ մենք այդ ծրագրով գնում ենք, ի դեպ այս մեր ներկայացված վարկային ռեսուրսներից մի մասը, նո մեր գնահատման շուրջ մինչեւ 40-35 միլիոն, կամ եթե համարժեքով խոսենք շուրջ 15-20 միլիարդ դրամի այս ծրագրերը ուղիղ ներդրում են խմելու ջրի համակարգերում։ Մենք նոր խոսում էինք Արմավիրի մասին, ընդեղ ընդգրկված են Գյումրին, Վանաձորը, ընդգրկված են էլի շատ գյուղական համայնքներ մեր շուրջ 6 մարզերում, եւ որ շատ կարեւոր է սպասարկման ծավալների առումով, նաեւ Երևանը, Երևանի պարագայում այդքան ծավալի ընդգրկումը կբերի նրան, որ մենք այդ ցուցանիշներում էական փոփոխություն կունենանք։ Այնուամենայնիվ ծրագիրը իրականացվում է եւ մենք այդ ծրագրից համենայն դեպս խոշոր շեղումներ չունենք։ Ինչ վերաբերում է ռոռոկման համակարգերին, դուք իրավացիորեն նկատում եք, որ այնուամենայնիվ բոլոր ծախսերը պիտի բերեն ոչ ֆինանսական կամ արդյունքային, այսպես, ցուցանիշների եւ բնականաբար ցուցանիշների բարելավման։ Ես անցած անգամ, երբ մենք քննարկում էինք բյուջեի ոչ ֆինանսական կամ արդյունքային ցուցանիշները, դուք, եթե չեմ սխալվում, նույն դիտողություն արեցիք, եւ մենք պայմանավորվեցինք ու խոստացանք, որ
ավելի ընդգրկուն կդարձնենք այդ ցուցանիշները եւ կներկայացնենք մի քանի ցուցանիշներ, այնուամենայնիվ ես կուզենայի նշել, որ մենք տարեց տարի, համենայն դեպս վերջի 2 տարիները ես տիրապետում եմ այդ թվերին, մենք ծախսերի մասով, ամբողջ համակարգում ջոյերի մասով, ворոկման ջրամատակարման համակարգով շուրջ 1.5-2 միլիարդ ծախսերը նվազեցրել ենք եւ հավաքագրումներն ենք ավելացրել, իհարկե շատ մեծ չի տարբերությունը, բայց անցած տարի մենք արդեն հասել էինք 4.2 միլիարդի, երբ որ մեր մի քանի տարի առաջվա ցուցանիշը իջել էր մինչև 3.5-3.7. Այսինքն սրանք ցուցանիշներ են, որոնք ցույց են տալիս, որ համակարգում որոշակի առողջացում տեղի ունենում, որովհետև մենք ավելի շատ հողեր սպասարկում ենք ավելի քիչ ջրառով, օրինակ դուք բոլորը տեղյակ եք, որ եւ անցած տարի եւ նախանցած տարի մեզ հաջողվեց Սևանա լճից ջրառը ոչ միայն չլրացնել, այլ ոչ միայն ավել չուզել օրենքով սահմանված 170 միլիոն խորհրդ մետրից, այլ նույնիսկ ավելի պակաս ցուցանիշով մենք անցած տարին կարողացանք դուրս գալ։ Եթե ֆիքսենք նաեւ, որ մենք շատ, այսպես ասենք, կոնսերվատիվ բան ենք ներկայացրել ծախսերի մասով, համենայն դեպս մեծ մասում մնացել են 20 թվի մակարդակին, բայց այնուամենայնիվ մի ուղղությամբ էական ավելացում էինք տվել, շուրջ 300 միլիոնից ավելացրել էինք 400 միլիոնով, դա ՍԿԱԴ-ի համակարգի տեղադրումներ ջրաչափական կետերի, որովհետև մենք այստեղ լուրջ ոչ միայն ֆինանսական, այլ տեխնոլոգիական խնդիր ունենք, մեր ջրամատակարարման համակարգերը ջրաչափության եւ ջրի կորուստների վերացման, այսպես արագ ու ինտենսիվ հնարավորություն ոչ միշտ են տալիս, մեր համակարգերի ճնշող մեծամասնությունը առուների եւ հողային հունով, այսպես ասենք, ջրամատակարարման համակարգեր են, որոնք որ տեխնիկա-տեխնոլոգիական առումով բավականին դժվար են ենթարկվում կառավարելության ժամանակակից այսպես մեթոդներին ու մոտեցումներին։ Դա իհարկե բնավ չի նշանակում, որ մենք այստեղ անելիք չունենք, ես դա ուղղակի որպես օբյեկտիվ իրողություն եմ նշում, գոնե մայր ջրանցքների եւ հիդրոտեխնիկական կառուցվածքներով ջրամատակարարման պարագայում մենք այդ ՍԿԱԴ-ի համակարգերի ներդրումը, այդ ՍԿԱԴ-ի համակարգերի ներդրման պարագայում կարողանանք գոնե մինչև վերջին շահառուն հասնելու շղթայի մի մեծ մասում ջրաչափությունը իրականացնել եւ դարձնել ավելի էֆեկտիվ։ Ինչ վերաբերվում է այդ 1 խորանարդ մետրի հետ կապված ծախսերին, ապա ես այս պահին, եթե թույլ տաք, շատ հիմնավոր ու մանրամասն չմտնեմ այդ թվերի մեջ, որովհետեւ որոշակի ճշգրտումներ պիտի կատարեմ, ես գիտեմ, որ մենք այդ ուղղությամբ աշխատանքները պայմանավորում ենք հետևյալով, որ հստակ ճշգրտում ենք, չափել ենք դարձրել եւ ջրառները եւ սպառումները, այս պարագայում դրանք ավելի շատ պայմանավորվում են մեթոդական փոփոխություններով եւ խնայողության ավելի ճշգրիտ հաշվարկային թվերով, որտեղ բացարձակ արժեքներով ծախսերը ուղղակի չէին կարող ավելանալ, որովհետեւ մենք նման ռազմավարություն կամ նման խնդիր մեր առաջ չէինք դրել։ Ես մի տեղեկանքի ձևով ձեզ այդ մանրամասը կներկայացնեմ, որպեսզի հիմա հանկարծ ավելի շփոթություն չմտնեմ դրա մեջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, վերջին մասով կխնդրեմ անպայման տեղեկանք տալ, որովհետև այն ձևակերպումը, որ այստեղ կա եւ թվերը իրականում հիմնավորման կարիք ունեն դրանք, պիտի խնդրեմ ուղարկեք։ Առաջին, իսկ իմ վերջին հարցադրումը, որը կապված էր ջրամատակարարման հետ, պարոն Տերտերյան, տեսեք, ձեր պատասխանից հասկացա, որ այդուհանդերձ այդ կազմակերպությանը մենք սուբսիդավորում ենք, որոշակի ֆինանսական ճեղք ենք փակում, և փաստորեն պետությունը իր մասնակցությունն է ունենում այդ կազմակերպության և համակարգի ֆինանսական փաստորեն կայունությունը պահպանելու գործում։ Այդուհանդերձ հեռանկարային առումով ես ուզում եմ հասկանամ, դուք կարող եք հավաստիացնել, որ այսօրվա վիճակը, որ ինչ որ ունենք, եթե ոչինչ չի փոխվում, ինքը ֆինանսապես կայուն է և ռիսկեր չի առաջացնելու առաջիկա ժամանակահատվածում։
եւ երբ ենք մտադիր ավելի ֆունդամենտալ ապահովել եւ քննարկել առասարակ այս համակարգի ներդրումների եւ առասարակ ֆինանսական առողջացման հարցը, եթե նախանշում եք այդպիսի բան անել։ Եթե խոսքը վերաբերում է խմելու ջրամատակարարմանը եւ մեր հարաբերություններին օպերատորի հետ, ապա իրավիճակը կայուն է, եթե իհարկե հաշվի չառնենք, որ վերջին մեկ ամսվա հետ պայմանավորված համենայն դեպս օպերատորը մեզ արդեն պաշտոնապես դիմել է եւ խնդրել է, որ մենք իրավիճակը գնահատենք ֆորս մաժորային, որովհետեւ իր ֆինանսական հոսքերի մեջ որոշակի փոփոխություններ կան եւ աշխատանքների, ի դեպ դա ոչ միայն այդ օպերատորն է դիմել, մենք ակնկալում ենք, որ մեր խոշոր ընկերություններից շատ-շատերը նման հարցեր կբարձրացնեն, որովհետեւ զորահավաքի պայմաններում մենք սահմանված կարգով համապատասխան բովանդակությամբ ուղղորդել ենք ռեսուրսներ եւ մեքենաներ եւ բեռնատարներ եւ կվալիֆիկացված աշխատուժ, ու բավականին մեծ ծավալի, ես չեմ ուզում շատ ավելի բաներ ասել, բայց հասկանալի իրավիճակ ունենք եւ այդ խնդիրը կա։ Այս առումով միայն ռիսկ կարող ենք հիմա տեսնել, բայց այդ ռիսկը գնահատելի է, վերջաշով դա խոսքը վերաբերում է մեր պայմանագրային հարաբերություններին եւ որոշակի կարգավորումներին։ Ես վստահ եմ, որ մենք այդ լուծումները կգտնենք եւ գոնե այս պահին այդպես խոշոր անհանգստություն չունենք, մանավանդ որ իրենց կողմից համենայն դեպս կոնկրետ, եթե խոսքը վերաբերում է ջրամատակարարման օպերատորին, բացարձակ այսպես ըմբռնողական եւ բարեհաճ նորմալ վերաբերմունք կա։ Ես ավելի շատ դա կապում եմ նրա հետ, որ իրենք իրենց հաշվետվությունների մեջ որոշակի ծախսագրումներ եւ որոշակի երևույթներ պիտի հիմնավորեն, դրա համար իրենք մեզ դիմել են, որովհետեւ իրենց տեխնիկան, դուք երբ պատկերացնում եք, բավականին մեծ ծավալի տեխնիկա հիմա իրենց շրջանառությունից դուրս եկած է եւ վերջիաշով իրենք հաշվետու են նաեւ իրենց ընկերություններին, վերադասներին ըստ տնտեսական աստիճանակարգի։ Որևէ այդպես մեծ ռիսկ, պարոն Խաչատրյան, այս պահին չենք տեսնում եւ կարծես թե հակառակը, նրանց հետ բավականին ոգևորված աշխատանք կա, իրենք էլ իրենց պակածով, այս պարտավորություններով ներդրումներ անում են, մենք ունենք որոշակի պարտավորվածություններ, եթե ոչ շատ ուղիղ պարտավորվածություններ, ապա այնուամենայնիվ գոնե տրամաբանության մեջ պարտավորություններ, որ մեր ցանցերը բերենք լավ վիճակի եւ ներդրումներ անենք մեր ցանցերի մեջ, որտեղ ցանցերը մեր սեփականությունն են։ Իմ թվարկած ծրագրերից առնվազն երկուսը ուղիղ ներդրումային ծրագրեր են, հատկապես խմելու ջրի մատակարարման հիմնական միջոցներում, այսինքն ցանցերում, Երևանը եւ ներկու ծրագիրը մարզերում։ Շնորհակալություն։ Եթե թույլ տաք մի հարցել պարոն Խաչատրյանի հարցի շարունակությունը, պարոն Տերտերյան, 1004 ծրագիրը, ողորմման համակարգի առողջացումը, նախատեսված է եկող տարի 20 միլիարդ դրամ, եթե չեմ սխալվում։ Հիմա պարոն Խաչատրյանը նշեց, որ սա արդյունքային ցուցանիշները այդ ջրի կորուստի փոփոխություններն են։ Ես նայում եմ 2020 թվականին կորուստը 56.15% է, 2021 թվականին 56.2%, այսինքն ստացում է 20 միլիարդ դրամ ուղղում է ծրագրին, որի արդյունքում կորուստները նվազում են ընդամենը 0.13%-ային կետով։ Հիմա եթե այս նվազումը այսքան քիչ է, ուզում եմ սրա պատճառը նախ ասեք, և երկրորդը, արդյոք այս դեպքում հնարավոր է ասել, որ մենք խոսում ենք ողորմման համակարգի առողջացման մասին, սա ավելի շատ ոնց որ ողորմման համակարգի պահպանման ծախս է, ու եթե սա չկատարվեր, այսինքն այս կորուստը ավելի շատ է լինելու։ Շատ շնորհակալություն։ Ես ձևավորում էի միտքը, դուք ինքներդ ասեցիք արդեն, այո, ցավոք սրտի մեծ մասով, ինչպես ես պարոն Խաչատրյանին խոստացա, մի շատ մանրամասը վերլուծություն կներկայացնեմ իհարկե, բայց վստահաբար կարելի է այդպես ասել, մենք իհարկե իրեն անվանում ենք առողջացման ծրագիր, բայց հիմա եթե մենք վերցնենք նախորդ տարվա մեր աշխատանքների, այս տարվա մեր աշխատանքների ամբողջ քարտեզը նայենք, ապա մեր
բոլոր կապիտալ խոշոր ներդրումները իրականացվում են ոչ թե նոր մայր ջրանցքների կառուցման, այլ եղած մայր ջրանցքների վերականգնման, վերակառուցման։ Ինչ խոսք, որ կորուստները նվազում են այս պարագայում, որտեղ փակվում են անցքերը, փակվում են ոչ օրինական օգտագործումները եւ այլն, բայց իրենք ինքներդ հասկանում եք, որ այդ ծախսերի մեջ կամ այդ խոշոր հիդրոտեխնիկական կառույցներում կատարվող ծախսերի մեջ դրա էֆեկտները շատ մեծ չէին կարող լինել։ Օրինակ սկադա համակարգի ներդրման պարագայում շատ ավելի մեծ էֆեկտ կարելի է ստանալ, քան թե այս խոշոր, որտեղ այս խոշոր ներդրումների հիմնական մասը գնում են եղած համակարգերի շահագործման ապահովմանը կամ եղած համակարգերի նո ամորտիզացիային, կոպիտ ասած, որտեղ մենք ոչ մի վարկային ծրագրով կամ երբեք ամորտիզացիա չենք դրել։ Սակագնի մեջ մենք ամորտիզացիա չունենք։ Դա մի քիչ լավ չի, այսպես շատ բարձրաձայն ասելը, բայց մենք այդ ամորտիզացիաները բոլորը փակում ենք այս առողջացման ծրագրերով, այսինքն մեր բոլոր ծրագրերը դրանք նոր գոնե ռոկման համակարգում դրանք եղած համակարգի շահագործման ու պահպանման խոշոր հաշվով, այո, դրանք կապիտալ ծախսեր են, որովհետև նո փոխում ենք ջուկերներ, հիդրոտեխնիկական կառույցներ, կառուցվածքներ, որոնք որ իրականում նոր արդյունք կամ մեծ նոր արդյունք չեն բերում, ուրիշ բան որ բերում են որոշակի խնայողության։ Ես այդ մանրամասը բանի մեջ այդ ամբողջ բանը կտամ, որտեղ ունենք իսկապես շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Տերտյան։ Պարոն Ալեքսանյան, հարց ունեիք դուք։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, կարծում եմ մենք ջրային պաշարների կառավարման ոլորտում հեղափոխական փոփոխություններ պիտի իրականացնենք։ Ինչ առումով, տեսեք, Հայաստանի Հանրապետությունից դեպի թշնամական Ադրբեջան մեծ ծավալի ջրային հոսքեր կան, որտեղ իրենց գյուղերը ծաղկացնում են, իսկ մեր հողերը կարծես ջրի կարիք ունեն։ Ես նախորդ տարվա բյուջեում առաջարկություններ էի ներկայացրել այդ ջրային կուտակիչների, համբարտակների կառուցման, բայց մերժում ստացա։ Արդյոք չեք կարծում, որ արդեն ժամանակն այդ ուղղությամբ մտածելու։ Ժամանակը կարող է պատահի նույնիսկ 3 էր, ճիշտ եք դուք, ինչքան շուտ անեինք, այնքան ճիշտ կլներ, բայց մտածում ենք իսկապես, որովհետև առնվազն 4 ջրամբարի նախագծեր որոշակի որակի ունենք, պիտի գտնենք ֆինանսական ռեսուրսներ դրանք անելու։ Իդեպ Կապսի ջրամբարը եւ Վեդու ջրամբարը նույն այդ ձեր ասած թեմայի մեջ, հա։ Իհարկե շատ լավ կլներ, որ մենք կարողանայինք ամբողջ արտաքին մակերևույթային հոսքը կառավարել եւ դրա համար ունենալ ռեսուրս, մանավանդ որ հիմա մարտահրավեր ունենք, մարտահրավերը կայանում է նրանում, որ մեր հարևան հանրապետությունը, ոչ արևելյան հարավային հանրապետություն, Արաքսի հոսքը էապես բարձրացրել է Արաքսի հոսքի կառավարելիությունը, այսինքն մի ամբողջ շարք ջրամբարներ է կառուցել, որ Արաքսի հոսքը էապես չասենք նվազել է, որտեղ ֆիզիկայի կանոններով ոչ մի տեղ չի նվազում, ինքը միևնույնն է այդ հոսքը լինում է, ուղղակի սեզոնայնությունն է փոխվել եւ կառավարելիությունն է փոխվել։ Մեր պարագայում էլ մենք նույն խնդիրը ունենք, այն առումով, որ Թուրքիան փորձեցի խոճու չասել, հա, Թուրքիայի վրա, Արաքսի վրա իրանք շատ ջրամբարներ են կառուցել, որով օրինակ ասենք թե կարող են, եթե ասենց 6 սցենարը նայենք, համարը ամբողջ Արաքսի հոսքը իրանք կարող են ամառը ձգտեցնել զրոյի, ենթադրենք, ձմեռը բաց թողել, ամառը հավաքել այդ ջրամբարներում, ինչից մենք լուրջ պրոբլեմ կունենանք, որովհետեւ մենք երկու այդ ուղությունից մենք երկու ջրի աղբյուր ունենք, մեկը Ախուրյանն է, որը 50-50 է, մյուսը Ղարաղալայի ջրահանգույցն է Արաքսի վրա, եթե այդ Ղարաղալայի ջրահանգույցը նու ջրի սակավության պարագա, մենք ամբողջ Արմավիրի մարզը կդնենք լրիվ Ախուրյանի վրա, որը որ նու մարտահրավեր ասել եմ, մի քիչ մեղմա ասած, ինքը լուրջ խնդիր է, շատ լուրջ խնդիր է, դրա այլ ընտրանք կարող է լինել միայն խորքային հորերը, որը նույնպես շատ ցանկալի չի, եւ շատ ցանկալի չի ոչ միայն էլեկտրաէներգիայի սպառման, ասենք շատ ծախսատար լինելի առումով, այլ նաեւ գրունտային ջրերի եւ ընդհանրապես էկոլոգիական մեծ խնդրի առաջ։ Ջրամբարաշինությունը մեր երկրում մենք դիտում ենք որպես կարևոր ուղղություն, ասեցի արդեն 4 ջրամբարներ, 2-ը Սևանում, հատկապես Սևանի հոգսը թեթևացնելու համար, Թալին, Մաստարան եւ մեկն էլ ներքևում, այդ 4 ջրամբարները պատե հնարավորություն եւ առիթի դեպքում կսկսենք, որովհետեւ իրենք բացի նաեւ որ ձեր ասած խնդիրն են լուծում, առաջնային են նաեւ այն առումով, որ Սևանի հոգսը կարող են թեթևացնել, որտեւ իրենք ծածկում են Սևանի ջրի իշխման տակ եղածները,
պերսպեկտիվայում կարելի է մտածել Եղվարդի ջրամբարի մասին որպես խոշոր ջրամբար, եթե դուք այնտեղ ստրատեգիական խնդիրը այդպես եք դնում։ Նու հյուսիսային հատվածի, նու Տավուշի հատվածում մեր խնդիրների լուրջությունը մի քիչ այլ որակի է։ Ես այնտեղ առի թեղա վերջերս բոլոր ջրամբարները եւ Հախումը եւ մյուսը Այգեձորը եւ այն մյուսը Մեծավանը, Մեծավանը չէ, մյուսը երրորդը Տավուշը հենց նայել եմ, նու մեր աշխարհագրությունը այնպի ջողազը, մեր ջրամբարների ամբարտակը վերջանում է ճիշտ այնտեղ, որտեղ սկսում է ջրառը հարևանի համար էլի մոտորապես, այսինքն մենք բարձր տեղում ջուրը հավաքում ենք, հետո ինքը հոսում է այնտեղ։ Մենք այդ ջրամբարները կառուցել ենք բոլորը խորհրդային միության տարիներին, տրամաբանությունը եղել է, որ այնտեղ ինքնահոսով կգնա, մենք պոմպով կվերցնենք։ Մենք հիմա պոմպով չենք կարողանում վերցնել կամ նպատակահարմար չենք համարում վերցնելը, ստացվում է, որ ձեր ասածի պես մենք ջուրը ամբարում ենք, մաքսիմում որ կարող ենք անել մի փոքր վատություն, էլի ենթադրենք ձմեռը բաց թողենք, այն էլ չեն կարողանում շատ դեպքերում անել։ Մեծ ջրամբարներ էս ասացի, որտեղ օրինակ Եղվարդի ջրամբարը բոլոր Տավուշի ջրամբարները իրար հետ խփած նրա կեսին չի հասնում։ Ես եթե դուք ստրատեգիական արտաքին հոսքն եք ասում, ապա պետք է սկսել խոշոր ջրամբարներից։ Նայում ենք, իհարկե նայում ենք, նաև ինչ որ պահի պետք է մտածենք այդ պոմպերով այդ ջուրը վերցնել, որտեղ Տավուշում ուրիշ ձև չունենք, ջրամբարները ջուրը ներքևում է կուտակվում, էլի վերևում ջուր չկա, որ կուտակել, պետք է կուտակել, հանել վերև։ Շնորհակալություն, պոնտերտեր, արձագանքելու չկա, այլ հարցեր ունենք հարգելի գործընկերներ, համեցեք տիկին գրել։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, ճիշտ ասած առավոտյան չկարողացա ես ներկա լինել, չգիտեմ խոսվելա տեղական տնտեսության եւ ենթակառուցվածքների զարգացման համաշխարհային բանկի վարկային ծրագրի մասին, արդյոք դեռ տարածքային շարունակում է ղեկավարել, այսինքն ֆինանսները հիմնադրամի կողմից են ծախսվում, եւ եթե այո, որտեվ չգիտեմ իսկապես քննարկվելա թե չէ, էկող տարվա համար ինչքան է պլանավորվում, կարծեմ դուք չնշեցիք դրա համար։ Ես չնշեցի, որովհետեւ դա էկոնոմիկայի նախարարության բանի տակ է, կուրացիայի տակ է, կա կոմիտե, որի նախագահ, եթե չեմ սխալվում, փոխվարչապետ պարոն Ավինյանն է, ներկայացրեց պարոն Խաչատրյանը նախարար։ Մենք ընդգրկված ենք այդ կոմիտեում, մեր նախարարը ընդգրկված է, եւ ծրագրի օպերատորը Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամն է։ Հիմա ձեր հիշած կամ այն ժամանակ, երբ որ մենք ակտիվ դրանով զբաղվում էինք, դրանից հետո կարծես թե ահագին շատ ծրագրեր ունենք, գոնե մի 4-ը ես հիշում եմ, որ անցած անգամ հաստատեցինք, դա Խորվիրապներ, Գառնու Խաչազարդի ճանապարհներ, Խնձորեսկի ճանապարհներ եւ ելի մեկը կար, խոշոր ծրագրեր էին 4, որոնք որ արդեն իմպլեմենտացիայի փուլում են, այսինքն եթե կոմիտեն հաստատել այդ նշանակումը, որ մենք մյուս տարի, նույն տարի կսկսենք մոբիլիզացիան, մյուս տարի ամբողջ թափով կսկսենք այդ ծրագրերը իրականացնել, այսինքն ինքը ընթացքի մեջ է ու բավականին ակտիվ լինում։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, իսկ նորերը բացի 4-ից, որոնց մասին տեղյակ եմ, դեռևս հաստատած նորերը չունենք, հա, եթե ճիշտ հասկացա։ Ես թույլ տվեք, բան չանեմ, հանկարծ անորոշ բան չասեմ, ես գիտեմ, որ մեծ փաթեթ կա, որ անընդհատ քննարկվում է, թե դրանցից որը ինչ պատրաստվածության աստիճան է։ Եթե զանգեք ինձ կամ Արտուրին Սողոմոնյան կամ Սուսաննային, Սուսաննայի հետ, հա, իհարկե քննարկենք, անմիջապես կասենք, էլի ուղղակի ես պահին։ Մերսի, շնորհակալություն, պարոն Տերտերյան, ձեր նախարարության մասով եւս ավարտեցին քննարկումը մինչեւ ժամը 3, ինչպես դուք էիք ուզում։ Ես ուզում եմ հրավիրել բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարար պարոն Արշակյանին։ Համեցեք, պարոն նախարար։ Ազգային ժողովի մշտական ազգային ժողովների արգելի նախագահներ, արգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտի 2021 թվականի բյուջեի նախագիծը։ Այսպիսով 21 թվականի ոլորտային աշխատանքը ուղղված է լինելու 3 հիմնական ուղենիշների կատարմանը. առաջինը ռազմաշինարարական համալիրի զարգացում, գիտահետազոտական ծրագրեր, տեխնոլոգիաների ներդրում, արտադրական հնարավորությունների զարգացում եւ ծավալում, սերիական արտադրանքի եւ լուծումների արտահանման մեխանիզմների ստեղծում։ Այս մասով մենք պաշտպանության հարցերով հանձնաժողովում արդեն իսկ մանրամասն քննարկումներ ենք իրականացրել, այստեղ շատ մանրամասներ ցավոք սրտի չեմ կարող ներկայացնել, հաջորդիվ կներկայացնեմ այն հատվածները, որոնք կարելի է բաց ներկայացնել։
Երկրորդ մասով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության զարգացում, ինժեներական էկոհամակարգի զարգացում, ստարտափերի զարգացում, տիրախավորված կրթական ծրագրերի իրականացում Հայաստանի ողջ տարածքում, հայկական սփյուռքի տեխնոլոգիական հատվածի հետ աշխատանքների ինստիտուցիոնալ մեխանիզմների ստեղծում, արտասահմանյան հայկական արտադրանքի արտասահմանում հայկական բարձր տեխնոլոգիական արտադրանքի պատշաճ ներկայացման հարթակներ, ձեռներեցություն, նորարարություն, դրամաշնորհային ծրագրերի իրականացում և այլն։ Եվ երրորդը, արտաքին շուկաներում լուծումների արտադրանքի ներկայացում և արտադրանքի ծավալների ավելացում, տնտեսության կառավարման համակարգի թվայնացման, արտանման ծավալների ավելացման և տնտեսական աճի ապահովման միջոցով քաղաքացիների կենսամակարդակի, գործիքների, գործիքակազմի, պետական ծառայությունների հասանելիության աճի ապահովում։ Վերոյշյալ նպատակների իրականացման համար 21 թվականի պետական բյուջեի մասին օրենքի նախագծով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը նախատեսում է հատկացնել շուրջ 9.1 միլիարդ դրամ, այդ թվում 1.1 միլիարդ դրամ ապարատի պահպանման ծախսերն են, որից նախարարությունը 868.3 միլիոն դրամ և ռազմաշնորհության կոմիտեն 257.2 միլիոն դրամ։ Վերոյշյալ հատկացումների սահմաններում նախարարությունը 21 թվականին նախատեսում է իրականացրել հետևյալ ծրագրերը և միջոցառումները։ Իդեպ ներկայացվածը իր մեջ չի ներառում համաշխարհային բանկի և կառավարության համագործակցության շրջանակներում, օրինակ ինժեներական քաղաքի ստեղծման համար հատկացված բյուջեն, ինչպես նաև կիբերանվտանգության կենտրոնի մասով և որոշակի նորարարական ուղություններով որոշակի դրամաշնորհային ծրագրեր, որոնք նույնպես բավականին մեծ ծավալ են կազմում։ Հետազոտական և նախագծային աշխատանքներ պաշտպանության ոլորտում։ Ծրագիրը իր մեջ ներառում է գիտական և գիտատեխնիկական նպատակային ծրագրեր, հետազոտություններ ծրագրի շրջանակներում կատարվող հատուկ գիտահետազոտական և փորձակոնստրուկտորական աշխատանքներ միջոցառումը, որի ֆինանսական ծավալները 2019 թվականի փետրվարի 8-ի 65-ա որոշմամբ կառավարության որդեգրած քաղաքականության համաձայն նախատեսում է ավելացնել 2020 թվականից սկսած։ Արդյունքում ֆինանսավորման ծավալները 21 թվականին կազմեն 4.5 միլիարդ դրամ։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության բնագավառում 2021 թվականին նախատեսում է իրականացնել 2.9 միլիարդ դրամ արժեքով էկոհամակարգի և շուկայի զարգացման ծրագիրը, որի նպատակն է իրականացնել կադրերի թիրախավորված պատրաստում և վերապատրաստում, հաշվի առնելով շուկայի կտրուկ զարգացումը և կադրերի նկատմամբ շուկայի պահանջարկի կտրուկ աճը։ Այս մասով մենք 2020 թվականին արդեն իսկ ունենք արդյունքներ, հաջողված ծրագիր, որը մեկնարկել էինք, և հազարավոր մարդիկ ստացել են տեխնոլոգիական ոլորտում անհրաժեշտ գիտելիքներ և աշխատանք են ստացել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտում։ Այս մասով մենք մեծ համագործակցության ճակատ ունենք մեր ընկերությունների հետ, իրենց մշակած ծրագրերով և իրենց մշակած մեթոդաբանությամբ այս կրթությունը իրագործվում է ամենաբարձր մակարդակով, ինչպես նաև ունենք բուհերի հետ բավականին լուրջ և ստրատեգիական համագործակցություն։ Սրա շրջանակներում նաև նախատեսում է զարգացնել բարձր տեխնոլոգիական էկոհամակարգը ներառյալ տիրախավորված գիտահետազոտական աշխատանքների, ստեղծագործական խմբերի, նորաստեղծ ընկերությունների ֆինանսավորումը։ Այս շրջանակներում մրցույթների հիման վրա դիմաց նորաստեղծ ընկերություններին, խմբերին տրամադրվում են դրամաշնորհներ, որոնք թույլ են տալիս ռիսկի մի չափաբաժին պետական ֆինանսավորման միջոցով մեղմելու միջոցով հասնել նրան, որ ներդրումային արդեն իսկ բարենպաստ պայմաններ ունենան և կարողանան թե վենչուրային կապիտալիստներից և թե այլ գործընկերներից ներդրումներ ներգրավել և զարգանալ։ Սփյուռքի ներգրավվածության ապահովելու նպատակով տարբեր ֆորմատներում շարունակում են համագործակցության հարթակներ ստեղծվել հայկական ընկերությունների, կազմակերպությունների, ընկերությունների անհատների հետ։ Այս շրջանակներում մենք Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակի հետ կազմակերպել ենք ներուժ ծրագիրը,
որը ցավոք սրտի այս տարի կորոնավիրուսի եւ այլ պատճառներով չի կայանա ըստ ամենայնի, այնուամենայնիվ դա շատ կարևոր է Սփյուռքից մեր ներուժը ներգրավելու տեսանկյունից, այս մասով մենք նախորդ երկու տարիներին բավականին լավ փորձ ենք ունեցել եւ նախատեսում ենք մյուս տարի նույնպես իրագործել։ Զուգահեռաբար նախատեսում է բարձրացնել կիբերանվտանգության եւ ինտերնետ հասանելիության մակարդակը Հայաստանում, նշված նպատակների իրագործման համար վերահիշալ ծրագրերի իրականացնելու են հետեւյալ միջոցառումները. մասնագետների պատրաստման բուհ մասնավոր համագործակցություն 380 միլիոն դրամ, գաղափարից բիզնես դրամաշնորհեր 1 միլիարդ դրամ, հայկական վիրտուալ կամուրջ, որը թե տեղի ձեռներեցների վերապատրաստման, ինչպես նաև տարածաշրջանից այլ ընկերությունների ստարտափերի եւ տեղի ստարտափերի դեպի դուրս կամուրջներ ստեղծելու մասով է 1.18 միլիարդ դրամ, շուկաների զարգացում եւ միջազգային համագործակցություն, որի շրջանակներում հիմնականապես հայկական ընկերությունները նորից մրցույթների հիման վրա խմբերով այցելում են աշխարհի ամենաճանաչված միջազգային միջոցառումները եւ տարբեր մայրաքաղաքներում կարողանում են ամենաբարձր մակարդակով շփվել այլ ընկերությունների հետ եւ գտնել շուկաներ, այս մասով նույնպես բավականին հարուստ փորձում ենք արդեն իսկ կուտակված, չնայած որ այս տարի այս ծրագիրը չենք կարողացել իրագործել, որտեղ այդ մեծ միջոցառումները ուղղակի չեղարկվել են կորոնավիրուսի պատճառով։ Արդյունքային ցուցանիշների մասով խոսեմ, 60-ից ավել ձեռներեցների համար վերապատրաստում արտասահմանյան, հիմնականապես Սիլիկոնյան հովտում, որտեղ նաև ծրագրվում է ունենալ հայ ձեռներեցների համար հայկական տարածք, որտեղ կարող են իրենք ապրել եւ աշխատել որոշակի ժամանակամիջոցներում եւ այդ ծրագրերից օգտվել։ Ոլորտի բարձրակարգ մասնագետների ընտրված լավագույն ծրագրերի միջոցով կվերապատրաստվեն առնվազն 2500 շահառուներ մարզերում եւ այդքան էլ Երևանում։ Համաշխարհային բանկի հետ համագործակցության 21 թվականին նախատեսում է ավարտին հասնել ինժեներական քաղաքի ծրագրի շինարարական փուլը նախնական, եւ համաշխարհային բանկի հետ համագործակցությամբ նախատեսում է նաեւ շարունակել ազգային վենչուրային ֆոնդի ծրագիրը, որը հնարավորություն է տալու ներգրավել տեխնոլոգիական ոլորտում հետաքրքրված ներդրողներին, ինչպես նաև Հայաստանում գործունեություն ծավալող ստարտափերին հնարավորություն կտա ստանալ վենչուրային ներդրումներ արդեն հետագա փուլերի համար, մեծ ներդրումների մասին է խոսքը։ Այս ծրագրերի իրականացման արդյունքում նախատեսում ենք առնվազն 20%-անոց աճ 2021 թվականին։ Հեռահաղորդակցության ոլորտում ապահովում է Հանրապետության հեռահաղորդակցության կապի ծառայությունների որակի կանոնակարգումը եւ բարելավումը, մասնավորապես հաճախությունների բաշխման աղյուսակի կազմում, ռադիոյեթերի մոնիտորինգ, ազդանշանների տեխնիկական պարամետրերի չափումների անցկացում, ռադիոէլեկտրոնային միջոցների եւ բարձր հաճախության սարքավորումների տեղորոշում, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության թվային ներարձակման ապահովման շրջանակներում հանրապետական սփռման մուլտիպլեքսի եւ արբանյակային տարածման համար արբանյակային ունակությունների վարձակալություն։ Թերևս այսքանն էր իմ զեկույցում նախատեսված, մեծ հաճույքով հարցերին կպատասխանեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Ես իմ գործընկերներին ուզում եմ տեղեկացնել, որ 3 երեկոյան փակ ռեժիմով մենք բավականին երկար քննարկել ենք նախարարի հետ բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության նախարարության ծրագրերը ռազմաարդյունաբերության բնագավառում։ Բավականին երկար եւ բովանդակալից քննարկում էր ստացվել։ Ես 2-3 հարցի մասին եմ ուզում խոսենք, պարոն նախարար։ Այս նայում եմ, հիշում եք անցած տարի, երբ որ առաջին անգամ ըստ էության ձեր ղեկավարած նախարարության բյուջեն էին կազմում, մտածում ենք տարբեր ծրագրերի անորոշությունների մասին, խոսվում էր, որ տեսնենք 1-2 տարի անենք, տեսնենք ինչ արդյունքներ ալնում եւ այլն։ Նախ կցանկանայի, որպեսզի մենք հակիրճ խոսենք, օրինակ ես մասնագետներ պատրաստում բուհ մասնավոր հատված համագործակցության, ինչպես է գնահատել ես 1 տարվա փորձը, ստեղ գումար ավելանում, ենթադրում եմ, որ պետք է որ հաջողված լինի, եթե ավելացնում եք ստարտափների համար,
ես գաղափարից մինչև բիզնես 1 միլիարդը որ չի փոխվում, ինչպիսի պահանջարկ կար, ինչպիսի արդյունքներ կան, դրանք բավարարում են, չեն բավարարում, թե դեռ վաղ է դրա մասին խոսել օրինակ։ Ստեղ միակ բանը, որ ինձ դուր չի գալիս, օրինակ այն է, որ նոր ծրագրեր չեմ տեսնում, որ արտահայտվում են ստեղ։ Արդյոք նայում եք տարբեր երկրների փորձեր կամ գաղափարներ հավաքվում է, ինչ նոր գաղափարներ կարելի է բերել այստեղ, որ եթե կան, եթե ու ինչի չկան, եթե այդ գաղափարները ուղղակի ուզում եք ճշտեք, հասկանաք ամբողջությամբ նոր, այսինքն շատ ցանկալի է, որպեսզի նոր ուղղություններով եւ նոր թափով այս ամենը անենք, հաշվի առնելով եւ հասկանալով իս իրավիճակից բխող նաեւ մեծ ուշադրություն է պետք դարձնել եւ խնդրում եմ անդրադառնաք նաեւ կիբերանվտանգությանը եւ ինովացիոն քաղաքականությանը, առանց նորարարության, առանց նորարարական միջավայրի ձևավորման երկրում եւ նորարարական լուծումների առհասարակ առաջընթաց եւ մեծ սպասելիքներ ունենալ չեն կարող։ Սա չափազանց կարեւոր ուղղություն է, որի մասին չենք խոսում մենք, բայց կարծում եմ, որ սա առաջնահերթությունների մեջ է ձեր նախարարության, էլի։ Ինչ արվում է ուղղությամբ, ինչ գաղափարներ կա, ինչ ծրագրերի մասին եք մտածում, ինչ արվում ստեղ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Խաչատրյան։ Բուհ մասնավորի մասով կարող ենք ասել, որ հաջողված ծրագիրը, թե հարցումների արդյունքում մասնակիցների և թե ընդհանրապես ինդուստրիայից եկող արձագանքների տեսանկյունից և կարելի ասել, որ մենք ինստիտուցիոնալ մեխանիզմ ենք ներդրել, որը թույլ է տալիս ոլորտում եղած լավագույն ծրագիրը և լավագույն դասավանդող ընկերությունը մեկտեղել և հասանելի դարձնել լայն զանգվածների համար։ Անկեղծ ասած, մեր համար ամենահաճելի անակնկալ այս ծրագրի շրջանակներում այն էր, որ շուրջ 49.6% մասնակիցների մարզերից էին։ Եվ որպեսի հասկանալի լինի, այս ծրագրերը մենք ունենք ամբողջական ֆինանսավորմամբ և մասնակի ֆինանսավորմամբ հատված, բայց մարդիկ նույնիսկ իրենք վճարում են այդ ծրագրերի համար մասնակիորեն, քննություն են հանձնում, առանց քննության չեն ընդունվում այդ ծրագրերը և ամենավերջում նորից քննություն են հանձնում և ամբողջական արդյունքները մենք թվային հարթակի միջոցով կարողանում ենք հավաքագրել։ Ֆինանսավորման ավելացման տեսանկյունից կարելի ասել նույնն է մնացել ֆինանսավորումը և մյուս տարի նույնպես պատրաստում ենք կրկնել այս ծրագիրը, այս տարվա դրական էֆեկտի հետ կապված։ Եվ տարվա վերջում մենք իհարկե կամփոփենք և թվային ցույց կտանք, թե քանի մարդ է մասնակցել, ինչպես է եղել արդյունքները, քանիսն են աշխատանք գտել, այսինքն այս ամբողջ ընթացիկ մոնիտորինգը նույնպես իրականացվում է։ Դրամաշնորների հետ կապված 1 միլիարդ դրամի կարելի ասել, որ մենք օպտիմալ թիվ ենք ընտրել, որովհետև այս տարի իհարկե այս ծրագիրը արեցինք 17-րդ միջոցառում որպես հակաճգնաժամային և անկեղծ ասած գումարները չենք բաշխել միջև այս պահը, որովհետև այդ բաշխելու օրը պատերազմը սկսեց և մենք պահեցինք այդ գումարը, որովհետև հասկանալի պատճառներով մենք պայմանավորվել ենք, որ հունվարին այս արդեն իսկ հաղթած ընկերություններին արագ կֆինանսավորենք արդեն 2021 թվականի բյուջեի շրջանակներում և հավելյալ պահանջարկի դեպքում հավելյալ ֆինանսավորում կտանք արդեն 21-ին։ Սա իհարկե կապ ունի թե նորարարության հետ, թե ավելի մեծ ուժեր ներգրավելու հետ դեպի IT ոլորտ, դեպի նորարարություն, դեպի բարձր տեխնոլոգիական ոլորտ և դա շարունակությունն է այդ կրթական ծրագրի։ Այսինքն նոր ծրագրերի մասով նույնպես բավականին լուրջ քննարկումներ են գնում և այնպես չի, որ այստեղ կարող է բյուջետային տողերով նույնը մնացել, այսինքն մի տարվա ընթացքում, սակայն մեր պատկերացումների և մոտեցումների տեսանկյունից բավականին լուրջ փոփոխություններ կան, ավելին ասեմ, մենք հիմա ու ցանկանում ենք նախաձեռնությամբ հանդես գալ և ամբողջական մի ճարտարապետություն առաջարկել այս ծրագրերի հիման վրա, թե ինչպես մարդը պիտի իր կրթությունից, նույնիսկ ոչ թե նույնիսկ այլ կենտրոնացված մարզերի վրա, ինչպես պիտի մարդը իր կրթությունից միջև նորարարություն և միջև ընկերության ստեղծում և շուկա դուրս գալ, այս ամբողջական ցանցը ապահովի, թե օրենսդրական տեսանկյունից, թե ծրագրային տեսանկյունից և թե ֆինանսավորման տեսանկյունից, բոլոր շերտերով, թե ենթակառուցվածքների,
կապի հասանելիության, ինտերնետի հասանելիության, այսինքն այս ամբողջական ողնաշարը մենք հիմա կառուցում ենք եւ 2021 թվականին արդեն հանդես կգանք նոր փաթեթով։ Այսինքն իր մեջ դա կներառի բազմաշերտ կլինի, կլինի թե օրենսդրական, թե արտոնությունների, թե բոլոր մեխանիզմները ներդրված արդեն եւ նաեւ սինխրոնացված մնացած ծրագրերին։ Այս առումով մեծ աշխատանք իսկապես արվել է եւ իդեպ հենց պիլոտային ծրագրի իրականացման ընթացքում էլ այդ մյուս աշխատանքները կատարվել են, իսկ մեծ ջանքեր են ներդրվել։ Առաջիկայում հենց առաջին դրաֆտը պատրաստ կլինի, անպայման կներկայացնենք եւ մեր ազգային ժողովի գործընկերների հետ նույնպես առիթ կունենանք քննարկելու։ Շնորհակալություն։ Կիբերանվտանգության մասով եմ ուզում արձագանքել, սա շատ կարեւոր է իհարկե։ Ես նշեցի, որ մենք համաշխարհային բանկի հետ ծրագրի շրջանակներում ունենք կիբերանվտանգության կենտրոնի ստեղծման ծրագիր, այդ մասով մենք արդեն իսկ երկու բան ենք արել, առաջինը կառավարության եւ կրիտիկական ենթակառուցվածքների համար բարձր մակարդակի ստանդարտների մասով արդեն իսկ շրջանառել ենք կառավարության եւ մնացած մարմինների հետ կառավարության որոշման նախագիծ, որտեղ հստակ դրված են, թե ինչերի պետք է համապատասխանի մեր ենթակառուցվածքները եւ չհամապատասխանելու դեպքում ինչ մեխանիզմներ պիտի գործեն։ Դա արդեն պատրաստ է առաջիկայում կընդունվի կառավարության կողմից։ Եվ երկրորդը, թե ով է հետևելու, որպեսզի մենք ամենաբարձր մակարդակով այդ գիտելիքները ամեն ինչը ունենանք, և խորհրդատվությունը և իմպլեմենտացիայի մասը, սա կիբերանվտանգության կենտրոնի գաղափարի շրջանակներում է և այդ մասով նույնպես կարելի ասել կարկասը ունենք, առաջիկայում քայլեր կձեռնարկվեն, որ այդ մարմինը ստեղծվի։ Սա էր հիմնականում, որպես արձագանք։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Պարոն Պապուրյան, համաձայն։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Պարոն Արշակյան, հարցերից մեկը նոր ծրագրերին է վերաբերում, դուք բավականին հանգամանալից պատասխանեցիք, այո, ես բոլորս համոզված էինք, բոլորս այդպես էինք կարծում, բայց ես պատերազմն էլ ցույց տվեց, որ թե ինչքան կարևոր է ձեր ոլորտը, և այս ուղղությամբ ես կարծում եմ, որ մենք, այսպես ասենք, հա, պիտի չպիտի խնայենք, մենք պիտի շատ ծախսեր անենք, և ես այո ուրախ կլինեի, որ էլի շատ ծրագրեր լիներ, թե կուստո գումարը լիներ կրկնակի ավելի շատ, բայց մենք այդ ծրագրեր ունենայինք։ Ես կուզեի մի փոքր խոսեինք, ինչ ենք մենք անելու ապագայում կապված ձեր նախարարության և կրթության նախարարության համագործակցության համատեքստում, որովհետև նաև էլի եմ կրկնում, այս պատերազմն էլ ցույց տվեց, որ մենք օրինակ մեր կրթական առաջնահերթությունների մեջ պետք է որոշակի երևի փոփոխություններ մտցնենք, կամ էլ ավելի կարևոր ենք կապված նոր լաբորատորիաների, նոր ամբիոնների, ուսանողների քանակի ավելացման, ձեր ոլորտում ուսանողներ, որոնք որ կգնան արևմտյան բարձրակարգ համալսարաններում կսովորեն, հետ կգան ու այստեղ արդյունք կստեղծեն, այ սրա շուրջ ինչ եք մտածում, և սա կարծում եմ կրթության նախարարության և ձեր նախարարության համատեղ աշխատանքի արդյունքը պետք է լինի, և սրա շուրջ մենք պետք է կոնկրետ արդյունքներ հենց առաջիկա տարիներին արձանագրենք, որովհետև տեխնոլոգիական զարգացումը, ռազմաշինաբերության զարգացումը պարզապես այլընտրանք չունի, դրա այլընտրանքը դրա չկա։ Այս հարցը ես կուզեի, որ դուք սրան անդրադառնայիք։ Համեցեք, պարոն նախարար։ Շնորհակալություն, շատ կարևոր հարցեր եք բարձրացնում։ Չխնայելու մասով ես այսպես կարող եմ ասել, մենք ունենք ֆիքսած ծրագիր և հնդացս, ինչպես բազմիցս նշվեց, այս ոլորտը ամեն օր փոխվում է, այսինքն մենք կարող ենք արձանագրել, որ ամենաարագ փոփոխվող ոլորտն է, դրանից արագ երևի ոչինչ չի փոխվում, և հենց այդ տրամաբանության մեջ էլ փոխվում են մեր մոտեցումները, և բացի այդ ողնաշարային ծրագիրը, թե ինչպիսին պիտի լինի ընդհանրապես իր շուրջը փոփոխությունները, և այդ առումով ես կարող եմ ասել, որ կառավարությունում կա ըմբռնում, և այս առումով, օրինակ, հիմա այս իրավիճակում մենք ունենք կոնկրետ ծրագրեր, որոնք իրականացվում են և որոնք բյուջեով նախատեսված չեն եղել, բայց այդ միջոցները մենք ստանում ենք և իրականացնում ենք, այսինքն այստեղ
շատ ուժեղ նախաձեռնողականություն կա եւ շատ ուժեղ փոխհմբռնում կա մեր կառավարության գործընկերների տեսանկյունից եւ հնդածս չի բացառում որ այո մեծ փոփոխություններ լինեն եւ մենք դրա ուղղությամբ աշխատում ենք ինչ վերաբերում է կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարության այդ համագործակցության մասով երկու մաս որը այս պահին կարող եմ նշել դա օրինակ կրթական ծրագրերը որի մասին ես խոսում եի դրա որոշակի մասը մենք փաթեթավորում ենք եւ առաջիկայում տրամադրելու ենք կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությանը որպես կրթական կոմպոնենտ եւ կքննարկենք թե ինչպես դա ներառել օրինակ դպրոցական ծրագրերում եւ ինչպես իրականացնել դրա իրականացումը որովհետեւ մի բան է երբ որ դու ունես լավ ծրագիր եւ մի բան է երբ որ դա հազարավոր դպրոցներում իրագործում է սրանք իսկին մենք համակարգային մոտեցում ենք փորձում ցուցաբերել ընտրել լավագույն ծրագրերը դրանց մեջից հասկանալ թե որը կարող է եւ ընդ որում այստեղ կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարությունից փոխնախարարի մակարդակով համագործակցություն կա իսկին փոխնախարարները իրար հետ այս մասով աշխատում են եւ վերջում փաթեթավորել եւ դնել այնպես որ դա աշխատի սա ամենակարևոր մասն է եւ այստեղ անմասն չի նաեւ մեր IT ընկերությունները եւ իրենք նույնպես մեծ շահագրգռվածություն ունեն այստեղ մենք լուծման կարիքայո ունենք եւ պիտի տանք այդ լուծումը իսկ գիտահետազոտության մասով մասնավորապես ռազմաարդյունաբերության ոլորտում գիտահետազոտական փորձակոնստրուկտորական ծրագրերի մեջ մեծապես ներկայացված են նաև մեր գիտահետազոտական ինստիտուտները իրենց նորարարական մոտեցումներով, այսինքն հայտեր են ներկայացնում, որոնք ֆինանսավորվում են եւ դրանք հետագայում մեր նաև մյուս ընկերությունների ջանքերով դառնում են պրոդուկտներ եւ մատակարարում են մեր պաշտպանության նախարարությանը, այս առումով նույնպես բավականին լուրջ համագործակցություն կա։ Օրինակ Պոլիտեխնիկական համալսարանի մասով թե ծրագրային, թե խորհրդում ներգրավվածության բոլոր բնագավառներում մենք ունենք բավականին լուրջ համագործակցություն, բայց պիտի էլի զարգացնենք, այսինքն այստեղ կրթությունը այն ոլորտն է, որը անընդհատ զարգացման կարիք կա եւ մենք մեր մաքսիմալը ներդնում ենք, որպեսզի օգնենք մեր գործընկերներին մեր մասով։ Այստեղ իհարկե բավականին շատ անելիքներ կան եւ պետք է շարժվենք առաջ, համաձայնեմ ձեր հետ։ Արձագանքում եք, շնորհակալություն, այլ հարցեր, հարգելի գործընկերներ, չկան, շնորհակալություն, պարոն նախարար։ Ես ուզում եմ հրավիրել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահ պարոն Բաղրամյանին։ Համեցեք, պարոն Բաղրամյան։ Բարև ձեզ։ Հանձնաժողովի 21 թվականի բյուջեն, ինչպես գիտեք, իրենց ներկայացնում է զուտ պահպանման ծախսերի մեծությունը, հաշվարկված է համաձայն օրենքի 852.6 միլիոն դրամ, բյուջեի շուրջ 88%-ը նախատեսվում է ուղղել աշխատանքի վարձատրությանը, իսկ 12%-ը հանձնաժողովի բնականոն գործունեության ապահովման անհրաժեշտ ապրանքներ, նյութեր, գործուղումներ, ընդ որում բյուջեի 1%-ը, ինչպես գիտեք, 8.5 միլիոն դրամ ուղղվում է հանրային ծառայությունների ոլորտում սպառողների շահերը պաշտպանող կազմակերպությունների ֆինանսավորմանը, 2021 թվականին հանձնաժողովին որպես պարտավորություն դրված է ապահովելու շուրջ 9.3 միլիարդ դրամի պետական դրամի չափով պետական տուրքերի, հարկային եւ այլ եկամուտների մուտքեր պետական բյուջե, որից 852 միլիոնը, այսինքն ուղիղ մեր բյուջեի չափով, դա էներգահամակարգի հանրային ծառայություններ մատուցող ընկերությունների կարգավորման պարտադիր վճարներն են։ Եթե այս կան, եթե հարցեր լինեն։ Շնորհակալություն, պարոն Բաղրամյան, հարցեր, հարգելի գործընկերներ։
Համեցեք, շնորհակալություն, պարոն Բաղրամյան, մենք երբեր մեկ ամիս առաջ մոտավորապես երբ բյուջետային ծրագրերն էին քննարկում, մեկ-մեկ ամիս առաջ, այդ լավ, երբ լավ է, հիմա լսվում է, երբ բյուջետային ծրագրերը քննարկում ենք, այդ 1%-ի թեմային անդրադարձանք, որ տրվում էր հասարակական կազմակերպություններին ու կարծեմ առաջարկ եղավ, որին դուք էլ դեմ չէիք սկզբունքորեն, որ այդ 8.5 կամ 8 միլիոն դրամը ավելի արդյունավետ ծախսվի, որովհետև մինչ օրս այդ հասարակական կազմակերպությունների կողմից ռեալ որևէ գործողություն չենք տեսել, միգուցե կամ մենք չենք տեսել, բայց կարծում որ չի եղել։ Այս մասով խնդրում եմ ասեք, հիմա ինչ փուլում ենք, եւ մեկ էլ արդյունքային ցուցանիշների հետ կապված երելի ահագին այդ մասով քննարկեցինք, ձեր մոտեցումը այն էր, որ հիմնականում պահպանման ծախսեր են եւ այդտեղ ավելի շատ բացելու կարիք չկա, մեր մոտեցումը այն էր, որ ամեն դեպքում, քանի որ հանձնաժողովը ունի կոնկրետ նպատակներ, այդ նպատակների շուրջ կարելի է նաև մի քանի արդյունքային ցուցանիշներ ձևավորել։ Հիմա ուզում եմ հասկանամ այս ընթացքում որևէ տեղաշարժ ունեցել ենք, թե պիտի դեռ քննարկենք։ Շնորհակալություն, պարոն Թունյան։ Հասարակական կազմակերպությունների մասով բավականին ակտիվ քննարկում ենք ունեցել պարոն Մանուկյանի հետ, Արտակ Մանուկյանի հետ, եղել է մեր մոտ, ինքը նաև հանդիպել է, եթե չեմ սխալվում, ՄԻՊ-ին, կար ձևավորված իր մոտ առաջարկ, որ այդ գործառույթը վերապահենք մարդու իրավունքների պաշտպանին, ելնելով են տրամաբանությունից, որ հենց այդ ինստիտուտը ընդեղ ավելի հզորացնելով, իրենց կողմից փորձագետների ներգրավումով, շատ ավելի արդյունավետ կարող է լինել, այսինքն կլինի ոնց որ մի լրացուցիչ ինստիտուցիոնալ ուժ, որը կհակակշռի, ասենք, հանրային ծառայություն մատուցող ընկերություններին իրենց հայտերի ներկայացման այդ քննարկման ժամանակ։ Բնականաբար այդտեղ որոշակի օրենսդրական փոփոխություններ են անհրաժեշտ, ինչ փուլ է հասել պարոն Մանուկյանը, այս բանը կդժվարանամ ասել։ ՄԻՊ-ի կողմից նորմալ է այդ մոտ ընդունել են իրանք, որ կարող է այդ տարբերակը։ ՄԻՊ-ը առաջին, ասենք ասեմ, ընթերցմամբ ողջունել էր այդ գաղափարը, բայց թե ուր է ասել պարոն Մանուկյանը, այս բանը կդժվարանամ ես ասել։ Մենք նույնպես ողջունել էինք այդ գաղափարը, ինչ վերաբերում է հաշվետվողականությանը, մենք նախապատրաստում ենք ուղղակի այս իրավիճակի հետ կապված որոշակի ոնց որ գործընթացը դանդաղեց, ընդհանուր հանրային ծառայությունների կարգով մարմնի մասին օրենքի փոփոխություն ենք նախապատրաստել, որտեղ լինելու է եւ արչարական բլոկի փոփոխություն եւ այս հաշվետվողականության որոշակի փոփոխություն, այնտեղ առաջարկում ենք, որ այսօրվա օրենքով հանձնաժողովը ներկայացնում է իր 21 թվականի ծրագիրը մինչև հոկտեմբերի 1-ը, ընդ որում դա արդեն ներկայացրել ենք, ուղարկում ենք ազգային ժողովի գիտություն։ Ու առաջարկել էինք եւ ճիշտն ասած հանձնաժողովին էլ բյուջետային առաջարկել ենք, որ կարող ենք նայել այդ օրենքի շրջանակներում էլ հենց առաջարկում ենք նայել, որ ծրագիրը ոչ թե գիտություն ուղարկվի ազգային ժողովին, այլ ոնց որ ներկայացվի ազգային ժողովում, ընդ որում այս ծրագրից բխում է հաջորդ փաստաթուղթը, որը էլի նորմատիվ բնույթի փաստաթուղթ է լինում հանձնաժողովի աշխատանքային ծրագիրը 21 թվականի համար, որտեղ այդ ցուցանիշները բավականին մանրամասն իր ժամկետներով կատարողական այդ գրաֆիկով, թե որ աշխատանքը երբ է արվելու եւ որ հանձնաժողովի ստորաբաժանումն է զբաղվելու, մինչեւ տարեվերջ ընդունվում է, այս պայն ես հա ես ենթադրում եմ այդ հանրային ծառայությունների կարգով մասին մարմնի օրենքի փոփոխության շրջանակում այս հարցը ոնց որ վերջնական լուծում կստանա։ Շնորհակալություն, չեք արձագանքում էլ պարոն Թունյան։ Պարոն Բաղրամյան, ես ուզում եմ շարունակել պարոն Թունյանի հարցը, այն նշեց վերջնարդյունքի մասին, հա։ Երբ որ նայում ենք ծրագրային բյուջետավորման շրջանակներում արդյունքային ցուցանիշները, հանրային ծառայությունների ոլորտի կարգավորում ծրագրի մասով այդ վերջնարդյունքը ըստ էության նշված չի։ Մենք ունենք իհարկե այստեղ տվյալներ, քանի լիցենզիա կտրվի, քանի գործ կնայվի եւ այլն, ընթացիկ, բայց վերջնարդյունքը այդ ամենի
Հանրային ծառայությունների հանձնաժողովը, որ իրականացնում է այդ կարգավորումը, այդ այդուհանդերձ վերջնական որակական չափանիշը, ցուցանիշը, տնտեսական միջավայրի փոփոխությունը, որն է այդ մասով ինչու լրացումը կամ փոփոխությունը չի արվել։ Դա առաջին հարցը։ Երկրորդ հարցը այդուհանդերձ վերաբերելու է ամռանը գազի սակագնի բարձրացման արդյունքում, երբ որ վերամշակող արդյունաբերության կազմակերպությունների համար տեղի ունեցավ, այն ժամանակ տեղեկատվություն տարածվեց, որ դրա արդյունքում կարող է նաև տեղի ունենալ մինչև 1000 աշխատակցի աշխատանքից ազատման գործընթաց։ Կա արդյոք տեղեկատվություն արդյունքում քանի մարդ է ազատվել, ինչ պաշտոններ էին զբաղացնում, այն ժամանակ խոսվում էր տեսուչների մասին հատկապես, մի խնդրում եմ մի քիչ ամբողջական տեղեկատվություն այս մասով, եթե կա։ Շնորհակալություն։ Արդյունքային ցուցանիշների համար պան Խաչատրյան, ոնց որ արդեն ասեցի, մենք ներկայացրել ենք ծրագիրը, եթե մեր գործունեության ծրագրում մանրամասն բոլոր ոլորտներում, որը որ կարգավորվում անձնաժողովի կողմից, նշված են բոլոր այն դիտարկումները, այն ծրագրերը, որոնք անձնաժողովը նախատեսում է իրականացնել, մասնավորապես բաժանված է ոլորտների, դա էներգետիկայի մասն, որ ինչ է սպասվում դաջրային ոլորտում, ինչ է սպասվում հեռահաղորդակցության ոլորտում, ուղղակի այս ֆորմատը ոնց որ ասած տեղավորել, թե այս շրջանակում բյուջետային ծրագրային, որտեղ մենք չենք իրականացնում կոնկրետ ծրագիր, որը պետք է տա կոնկրետ որակական ցուցանիշ, մենք կարգավորում ենք այդ ոլորտը և այդ ոլորտի կարգավորումը տարբեր գործառույթներ նախատեսում և տարբեր բարեփոխումներ նախատեսում, մասնավորապես օրինակ էներգետիկայի ոլորտում սպասվում է արտադրության շուկայի որոշակի ազատականացում, դա ենթադրում է առևտրային կանոնների, ցանցային կանոնների մշակում, այդտեղ լինելու են այդ կանոնների մշակումը, բայց որակական, թե դժվարանամ ասել, թե ինչ է որակական արդյունքը դրանից ձևավորվելու։ Ինչ վերաբերում է գազի սակագնին, գազի սակագնի համար մշակվել է նոր մեթոդաբանություն, ընդ որում գտնվում է ձեր հանձնաժողովում, քննարկման փուլում է, և մենք խնդրել էինք, որ ավելի հասարակական լայն քննարկում ապահովելու համար հենց քննարկենք ձեր հանձնաժողովում այդ մեթոդիկան ավելի մեծ լսարան ապահովելու համար։ Մեթոդիկան նախատեսում էր որոշակի արդյունքային ցուցանիշներով 10-ամյա հաստատուն կարգավորման մեխանիզմներ ընկերության համար, դա իր մեջ ներառում էր շուրջ 195 տարբեր գնահատականներով, 195 միանշանակ կախված կառավարության իրականացվող ռազմավարությունից կարող էր ավելանալ մինչև 230 միլիարդի ներդրումներ 10 տարվա ընթացքում։ մեթոդիկան նախատեսում էր որոշակի հաստատուն, ու դեռևս կարծում եմ կքննարկենք և մինչև տարվա վերջ կընդունենք, մեթոդիկան նախատեսվում են նաև որոշակի կախված ներդրումներից արդյունքային ցուցանիշներ, այսինքն առաջիկա 5 տարվա համար ֆիքսվում են մեծություններ, այնուհետև պետք է ունենանք արդյունքներ, դա և աշխատողների թվաքանակի կրճատումը, և կորուստների կրճատում, և ծախսերի կրճատում։ Ինչ վերաբերում է կոնկրետ ձեր հարցին, որ խոսվում է 1000 աշխատակցի կրճատում, դա այդ մեթոդիկայի շրջանակներում 10 տարվա ծրագրի ամենաավարտական ցուցանիշներ են էլ 1000 չէր, եթե չեմ սխալվում 900 աշխատակցի մասին է խոսքը։ Կոնկրետ սակագների վերանայման ժամանակ հաշվառնելով են ենթաօրենսդրական փոփոխությունները, որոնք իրականացվել էին միջև սակագների վերանայումը, որպեսզի ընկերությունը նարություն ունենա խնայել իր ծախսերը, կոնկրետ սակագնում նախատեսված է շուրջ 400 աշխատակցի կրճատում, և դա հիմնականում պետք է նախատեսած լինեին տեսուչները։ Ոնց է կառավարում ընկերությունը փաստացի իր դրամական հոսքերը, դա արդեն մեր իրավասությունից դուրս է, այսինքն հենց այդ մեթոդիկայի տրամաբանությունը կանոնման նրանում, որ ֆիքսվում է կոնկրետ օրինակ
հաստատուն մեծություն որոշակի ժամանակահատվածում եւ ընկերությունը, եթե առավել արագ հասնում են արդյունքներին, այն թիրախներին, որը պետք է հասնի 5-րդ տարվա վերջում, այդ լրացուցիչ եկամուտները մնում են ընկերությանը որպես ավել շահույթ, այսինքն եթե իր համար ֆիքսված օրինակ 600 աշխատակցի կրճատում հասնել 5-րդ տարվա ավարտին, թե ինչ արագությամբ ընկերությունը իր մոտ օպտիմալացում կանի, դա արդեն իր ներքին կառավարման խնդիրն է։ Պարոն Բաղրամյան, այս պահին հայտնի է կոնկրետ այս պահին, քանի մարդ է արդեն ազատված, եթե ունեք այդպիսի տեղեկատվություն հստակ, դա առաջին մասով։ Երկրորդը, վերջնարդյունքների հետ կապված, իհարկե, այստեղ մոտեցման հարց է։ Ես հիշում եմ, որ բյուջետային գրասենյակը, որ բավականին մասնագիտացված է այդ ծրագրային բյուջետավորման, ցուցանիշների եւ այլն, իրենց առաջարկը եղել է որպես մոտեցումներից մեկը, որ հանրային ծառայությունների կարգավորման վերջնարդյունքը այդուհանդերձ հանդիսանում է օրինակ ծառայությունների մաչելիությունը հասարակության, հանրության համար եւ այլն, եւ սահմանել տոկոսային որոշակի չափը։ Մերի դու բյուջեի հետ հարցնել։ Չէ։ Իմ հարցերն էլ բյուջեի հետ կապված։ Ես տենց եկա գուշակում էի։ Եթե անկեղծ։ Նո, մենք կարող ենք բյուջեից։ Հասնանք դժվար թե պապաման ծասը հետաքրքրի։ Պարոն Գևորքյան, օրեր առաջ որոշակի այսպես անհանգստություններ էին տարածվել մարդկանց շրջանում, որ զինվորական համազգեստի այլ նմանատիպ արագաների դեպքում գնային աճ է նկատվում եւ անդրադարձ եղավ որոշ շարունակ այդ թեմային։ Հիմա ինչպիսին է այդ շուկայում իրավիճակը, վերահսկողություն իրականացվեց, ինչ կարող եք ասել այս պահին, ինչ արդյունքներ կան։ Շնորհակալություն, երբ որ մամուլը եւ տարբեր սոցիալական հարթություններով մեզ տեղեկատվություն հասավ, որ զինվորական հագուստների գները ավելացել են, մենք անմիջապես փորձեցինք հասկանալ ինչու է դա տեղի ունեցել եւ արդյոք դա տեղի ունեցել թե ոչ։ Բնականաբար մենք նաեւ ենք մասնագիտացված խանութները, որոնք շուկայում որպես տնտեսվարող սուբյեկտ օրենք իմաստով գոյություն ունեն, եւ հայտնաբերեցինք, որ այն նույնական ապրանքը, որը վաճառվում էր X դրամով, շատ դեպքում չէր ցանկացել, չկար դեպք, որ ցանկացել էր, կային դեպքեր նույնիսկ, որ էժանացրել էին։ Այլ խնդիր էր, որ կար նաև այդ նույն խանութների կողմից, այդ տնտեսվարող սուբյեկտների կողմից, որ որոշակի մարդիկ վերավաճառքով են զբաղվում, որոնք օրենքյուժով նույնիսկ տնտեսվարող սուբյեկտ չեն համարվում եւ մեր դաշտից դուրս են։ Դավա մենք հրապարակեցինք այդ մասնագիտացված սրահների տեղեկատվություն նաև գները, որպիսի մարդիկ հանրությունը նաև ինքնին իմանան, որտեղ ինչ գնով է վաճառվում, եւ դրանով փորձենք զսպել որոշ մարդկանց կամ որոշ անձանց, եթե այդպեսի կախորժակները։ Եվ ամենակարևոր բանը ցանկանայի նշել, որ երբեմն ապրանքները պետք է ճիշտ համատական տարվեն, այսինքն մի դեպք ունենք, երբ որ խոսքը գնում էր ճոթկավոր կոշկի գնի բարձրացման հետ կապված, զինվորական, եւ 9-ից 19000 դրամի մասին էր խոսքը գնում, պարզվեց, որ կա եւ 9000 դրամից եւ 19000 դրամանոց, ուղղակի տարբեր արտադրանքներ են, եւ այդ նույն խանութը, որտեղ Իգորի վրա վերալ բողոք կար, երկուսն էլ դրված էր, եւ մենք ստուգման արդյունքում տեսանք, որ երկուսն էլ ունեն։ Բայց շատ շնորհակալ եմ անկախ ամենից, թե հանրությանը, թե լրատվական համայնքին, որ մեզ այդ տեղեկատվությունը տալիս է, որովհետեւ դրա անհրաժեշտությունը կա։ Իսկ զգոնություն, այսինքն հիմա արկա այդ ընտեսվարողների մոտ նաև վերավաճառողների առումով, այսինքն կարող ենք համարել, որ խնդիրը լուծված է։ Ես վերավաճառողների մասով չեմ կարող ասել, որ իրանք ընտեսվարող սուբյեկտ որպես այդպեսին չկան մեր տիրույթում, բայց մնացածի մասով կարծում եմ այո, եւ կարծում եմ, որ իրանքի բավականին լավ վերաբերմունք են դրսում, որ մեր հարցմանները բավականին արագ պատասխանում են հաշվի առնելով այս տեսված իրավիճակը։ Պարոն Գևորքյան, ռազմական դրությունը երբ սկսվեց, օրեր անց արդեն իսկ հազանգում էին, որ ծաղիկները թանկացել են, եւ այս մասով նաեւ ձեր կառույցը հայտարարություն տարածեց, հորդորեց, որպեսզի զերծ մնան քաղաքացիները, այսինքն ծաղիկ վաճառողները գների բարձրացումից, եւ ես նշեմ, որ կոնկրետ հա մեր հետ զրույցում ծաղիկ վերավաճառող Միկին ասել էր, որ գինը բարձրացնում են ոչ թե իրենք, այլ հենց ծաղիկներ աճեցնողները։ Այս մասով ի՞նչ եք դուք արել եւ այս պահին ինչպիսին են գները։ Մենք հայտարարություն տարածեցինք երկու կարևոր բան նշելով, որ դա էլ մեր ֆունկցիայից դուրս է, բայց հաշվի առնելով ստեղծված իրավիճակը եւ մեկ բրունսկով գործելու գաղափարը, մեր գործընկերների հետ փորձեցինք հարց լուծել։ Իհարկե, գրբից հորդոր եղա, բայց հորդորը միգուցե մի փոքր թուլացել, բայց խնդիրը ամբողջական չլուծեց, այնուհետև մեր գործընկերների հետ մենք մեծ վաճառք իրականացնող մեծածախ ծաղկի շուկաներում
մոնիտորինգ արեցինք եւ գների բարձացում նկատեցինք, որի հետ կապված երկու գործողություն նախ արտահանողներին խնդրեցինք շուկան մեկին վաճարկ իրականացնել ծախքի, որը գներ անմիջական զսպել մաչելության հարցը ինչ որտեղ եւս չեն կարող այդ տոկոսայնության բալանսի բոլոր կողմերի շահերի բալանսավորման մեջ հա դե բնականաբար այդ որ բոլոր որակական ցուցանիշներին կարելի է անդրադառնալ եւ դրանց համատեղությունը կլինի հենց գնահատականը դրա իմ կարծիքով սա ուղղակի նաեւ վերացեցինք ինչ որ առումով նշանակ հա համաձայն եմ ձեր հետ բայց ես նկատի չունեի որ մեր դա ընդհանրապես մեր գործառույթը, ես ասում եմ, պետք է այդ երկու սպառողների եւ ընկերությունների շահերի հավասարակշռում տեղ ունենա։ Այսինքն բնականաբար այդ մաչելիություն նույն միջազգային պրակտիկայում ընդունված մաչելիություն ասված տերմինը պետք է նաեւ հասկանա, դա չի վերաբերում օրինակ միայն գնին։ Մաչելիությունը վերաբերում նաեւ օրինակ հեռահաղորդակցության ծառայությունների հասանելիությունը։ Այսինքն այդ մաչելիություն ասվածներ պետք է ասկա, եթե մենք նկատի ունենք մաչելի լինի սպառողի համար գնի տեսանկյունից, դա որոշակի քննարկման առարկա, որովհետև դրա համար նաև օրինակ գործում է մեր սոցապ նախարարությունը իր բազմաբնույթ տարբեր ծրագրերով։ Խնդիրը մեր կայանման նրան, այո, այդ ճիշտ եք ասում, ներդրումների տեսանկյունից մենք միանշանակ գնահատական տալիս ենք, որ մեզ պետք չեն օրինակ ոսկի, չգիտեմ, էլեկտրահաղորդալարերով էլեկտրաէներգիայի տեղափոխում, մեզ պետք է նվազագույն հնարավոր ծախսերով եւ հենց այդ գաղափարն է դրած նվազագույն հնարավոր ծախսերով էլեկտրաէներգիայի մատակարարում կամ գազամատակարարում։ Այդ տեսանկյունից միանշանակ պատրաստ ենք քննարկել այս թեմայով, մենք շատ ենք քննարկել, նաեւ քննարկել ենք ֆինանսների նախարարության հետ եւ այդ ծրագրային թե կոնկրետ այս ֆորմատում ինչ գնահատականներ տանք, որոշակի չենք կարողացել ինչ որ կոնկրետ բանի գալ, եթե կլինի քննարկումներ ձեր մասնակիցների հետ եւ կարողանանք ցուցանիշներ ֆիքսել, մենք միանշանակ պատրաստ ենք։ Շնորհակալություն, պարոն Սողոմյան, համոզեք։ Շնորհակալություն, պարոն Բաղրամյան, կուզեի ներկայացնել, թե հանրային ծառայությունի հանձնաժողովը ինչպիսի լծակներ ունի իր դիտում գտնվող հանրային կազմակերպություններին, այսինքն էլեկտրոցիան, Գազպրոմի ծախսերի վերահսկողության եւ եղած մեխանիզմների բավարարեն, որ այդ վերահսկողությունը իրականացնենք, որովհետեւ ըստ էության սակագնի ձևավորման վրա հենց ազդեցություն ունեն ծախսերը, գիտեմ, որ կա նաեւ սակագնի բանաձև եւ ծախսերը ոչակի առումով իրենք կարող են իրենց ծախսերը իրենց թույլ տալ որպես առանձին իրավաբանական անձին, բայց կարծում եմ պետք է մենք լծակներ ունենանք այդ ծախսերը հանրայնացնենք, ստուգենք, որովհետեւ շատ դեպքում հասարակության մեջ կա կարծիք, որ հենց իրենց ծախսերը կատարում փող կապակցած կազմակերպությունների միջոցով, այսինքն Գազպրոմ էլեկտրոցանցը, երբ որ գնումներ են իրականացնում, գնումները հենց անմիջապես իրենց փող կապակցած կազմակերպություններից են իրականացնում եւ այս դեպքում հնարավոր է այդ եկամուտները, այսինքն ես փող ծախսերը ուրճացնեն եւ այդ եկամուտները տեղափոխեն իրենց փող կապակցած կազմակերպությունը եւ սպառագայում կարծում ենք պետք է լծակներ ունենանք վերահսկողության ապավելու։ Եվ երկրորդ հարցը, մենք անցած տարի որ քննարկում ենք, դուք նշեցիք, որ էլեկտրոցանցում տեղի ունեցած ծախսերի օպտիմալացում, այդ թվում կորուստների էլեկտրաէներգիայի կորուստների նվազումը մինչև 8%, եւ մենք որոշակի ռեզերվ ունենք սակագնի վերանայման մասով, կուզեի այս պահին իմանալ իրավիճակը ինչպես է եւ առաջիկայում հնարություն կունենանք սակագնի վերանայման մասով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Ինչ վերաբերում է լծակներին, էներգետիկայի ոլորտում ձեզ հավաստիացնում են բոլոր լծակները կան, միանշանակ բոլոր ծախսային հոդվածներին հետևելու եւ առավելագույն իրականացնելու մեր գործառույթը, որոշակի սահմանափակում կա ջրային ոլորտում, որտեղ այնտեղ այլ սակագնային քաղաքականությունը իրականացվում, այսինքն պետություն մասնավոր այդ գործընկերության շրջանակում վարձակալության պայմանագրով է տրված եւ կա կոնկրետ արդեն ֆիքսված մեծություններ էներգետիկայի բնագավառում։ Ձեր ասած այդ երևույթներից առավելագույնս մեզ պաշտպանելու համար ինչ է իրականացվել վերջ տարիներին, կոնկրետ ձեր ասած այդ երևույթը տեղի ունենում հիմնականում ներդրումների իրականացման ժամանակ, այսինքն ներգրավում են որոշակի փոխկապակցված ընկերություններ եւ ավելի մեծ ներդրումներ են ցույց տալիս, քան իրականում անհրաժեշտ էր այդ գործնանելու համար, կոնկրետ մեր ռեսուրսներով չբավարարվելով
արդեն երկրորդ տարին է էլեկտրոէներգետիկական համակարգում իրականացվում է միջազգային աուդիտ, այսինքն ներգրավում է միջազգային աուդիտոր եւ բոլոր ներդրումների վերլուծության գնահատականը տալիս մեզ։ Այդ նույն մոտեցումը նաեւ նախատեսված է այս մեթոդիկայը, որ արդեն վերնշեցի գազամատակարման համակարգում, որ քանի որ ընդեղ էլ նախատեսում են բավականին մեծ ներդրումային ծավալներ, սրանից հետո գազամատակարման համակարգի ցանկացած ներդրումներ, որը փաստացիք իրականացվի ու կներկայացվի սակագնում ներառելու համար, դրանք նույնպես պետք է ունենան այդ աուդիտի եզրակացությունը։ Արձագանքում եք։ Պարոն Բաղրամյան, շատ լավ է, որ աուդիտը իրականացնում, բայց շատ դեպքերում աուդիտը արտաքին աուդիտը իրականացնում ֆինանսական հաշվետվությունը եւ իրականում շատ բաներ, գաղտնիքներ թաքնված են ավելի ցածր մակարդակներում եւ կարծում եմ հու հատկապես այստեղ հարց է, թե ով ա վճարում այդ աուդիտական կամպանիային, պատվերը ով ա իջացնում, իսկ սովորաբար ով որ պատվեր տալիս է, ինքն էլ այդ խնդիրներ դնում է առաջ, այս մասով էլ կարևոր է, իմ կարծիքով պետք է մենք պետական մեխանիզմներ ունենանք, եթե օրենսդրությունը բավարար չի, մենք հանձնաժողովում պարոն Մանուկյանի նախաձեռնությամբ եղավ նման առաջարկ, որ հաշվեքնիչ պալատն իրավասուն ունենա վերահսկողությունը իրականացնելու, այս նախագծի մասով կան իրավական որոշակի խնդիրներ, բայց կարծում եմ հենց հանրային ծառայության հանձնաժողովը իր իրավասունները շրջանակում, եթե իր մասնագիտական կարողությունների կարող է նման իրավասուններ կարծում եմ ունի, կամ եթե կարիքը ավելացնենք, որպեսզի վերահսկողությունը իրականացնի, որտեղ դա հանրային միջոցներ է։ Այն հանրային ծառայությունների կակոմանի մասին օրենքը, որի մասին խոսեցինք, արդեն իսկ այդ օրենքում նախատեսված է եւ դրան զուգահեռ նաեւ ամենայն դեպս նախագծերում նախատեսված է, դրան զուգահեռ նաեւ նախատեսված է կարգավորման պարտադիր վճարների մասին օրենքի որոշակի փոփոխություն, եւ այնտեղ մենք նախատեսում ենք բարձրացնել քննարկման հենց այդ ձեր ասված հարցը, որ այդ աուդիտների կազմակերպման կամ այլ որոշակի կոնկրետ ծրագրերի իրականացման համար առանձին ֆինանսավորման ներգրավումներ, որոնք, այսինքն մեր զուտ բյուջեից դուրս հնարավոր լինի նմանատիպ ֆինանսավորումներ ներգրավել եւ այդ չափով, ասենք, ավելացնելով կարգավորման վճարները, ելի բալանսի բերել։ Այսինքն կա տենց խնդիր, որ այո, այսօր այդ աուդիտի համար վճարման ընկերությունը, իհարկե չեմ ուզում նախապես ենթադրել, որ լինում են ինչ-որ պայմանավորվածություններ իրենց մեջ, որովհետև բավականին հայտնի աուդիտրական ընկերություններ են ներգրավում, որոնք առնվազն իրենց անվան եւ բանը համբավը դնելով պետք է որ աշկես չեն գնի, թե չէ դեմ չեն գնի։ Ես տենց է կար գուշակում էի, եթե անկեղծ եմ։ Նո, մենք կարող ենք բյուջեից սկսել մի հատ։ Չէ, կարակ մի անգամ ասեմ, որ դժվար թե պապամանց ասել հետաքրքիր։ Պարոն Գևորքյան, օրեր առաջ որոշակի այսպես անհանգստություններ էին տարածվել մարդկանց շրջանում, որ զինվորական համազգեստի այլ նմանատիպ արագաների դեպքում գնային աճ է նկատվում եւ անդրադարձ եղավ որոշ շարունակ այդ թեմային։ Հիմա ինչպիսին է այդ շուկայում իրավիճակը, վերահսկողությունը իրականացվեց, ինչ կարող եք ասել այս պահին, ինչ արդյունքներ կան։ Շնորհակալություն։ Երբ որ մամուլը եւ տարբեր սոցիալական հարթություններով մեզ տեղեկատվություն հասավ, որ զինվորական հագուստների գները ավելացել են, մենք անմիջապես փորձեցինք հասկանալ ինչու է դա տեղի ունեցել, արդյոք դա տեղի ունեցել թե ոչ։ Բնականաբար մենք նաև ենք մասնագիտացված խանութները, որոնք շուկայում որպես տնտեսվարող սուբյեկտ օրենքի իմաստով գոյություն ունեն, եւ հայտնաբերեցինք, որ այն նույնական ապրանքը, որը վաճառվում էր X դրամով, շատ դեպքում չէր թանկացել, այլ չկար դեպք, որ թանկացել էր, կային դեպքեր նույնիսկ, որ էժանացրել էին։ Այլ խնդիր էր, որ կար նաև այդ նույն խանութների կողմից, այդ տնտեսվարող սուբյեկտների կողմից, որ որոշակի մարդիկ վերավաճառքով են զբաղվում, որոնք օրենքի ուժով նույնիսկ տնտեսվարող սուբյեկտ չեն համարում եւ մեր դաշտից դուրս են։ Դավա մենք հրապարակեցինք այդ մասնագիտացված սրահների տեղեկատվություն նաև գները, որպեսզի
մարդիկ հանրությունը նաև ինքն իմանան, որտեղ ինչ գնով է վաճառվում, եւ դրանով փորձենք զսպել որոշ մարդկանց կամ որոշ անձանց, եթե այդպեսի կարողջակները։ Եվ ամենակարևոր բանը ցանկանայի նշել, որ երբեմն ապրանքները պետք է ճիշտ համատական տարվեն։ Այսինքն մի դեպք ունենք, երբ որ խոսքը գնում էր ճտկավոր կոշկի գնի բարձացման հետ կապված զինվորական, եւ 9-ից 19000 դրամի մասին էր խոսքը գնում, պարզվեց, որ կա եւ 9000 դրամից եւ 19000 դրամանոց, ուղղակի տարբեր արտադրանքներ են, եւ այդ նույն խանութը, որտեղ Իգորի վրա վերալ բողոք կար, երկուսն էլ դրված էր, եւ մենք ստուգման արդյունքում տեսանք, որ երկուսն էլ ունեն։ Բայց շատ շնորհակալ եմ անկախ ամենից, թե հանրության, թե դրա անհրաժեշտությունը կա։ Եվ զգոնություն, այսինքն հիմա արկա այդ ընտեսվարողների մոտ նաև վերավաճառողների առումով, այսինքն կարող ենք համարել, որ խնդիրը լուծված է։ Ես վերավաճառողների մասով չեմ կարող ասել, թե իրանք ընտեսվարող սուբյեկտ որպես այդպեսին չկան մեր տիրույթում, բայց մնացածի մասով կարծում եմ այո, եւ կարծում եմ, որ իրանքի բավականին լավ վերաբերմունք են դրսում, մեր հարցմանները բավականին արագ պատասխանում են հաշվառում նաեւ ստացված իրավիճակը։ Պան Գևորգյան, ռազմական դրությունը երբ սկսվեց, օրեր անց արդեն իսկ հազանգում էին, որ ծաղիկները թանկացել են, եւ այս մասով նաեւ ձեր կառույցը հայտարարություն տարածեց, հորդորեց, որպեսզի զերծ մնան քաղաքացիները, այսինքն ծաղիկ վաճառողները գների բարձրացումից, եւ ես նշեմ, որ կոնկրետ հա մեր հետ զրույցում ծաղիկ վերավաճառող Միկին ասել էր, որ գինը բարձրացնում են ոչ թե իրենք, այլ հենց ծաղիկներ աճեցնողները։ Այս մասով ինչ եք դուք արել եւ այս պահին ինչպիսին են գները։ Մենք հայտարարություն տարածեցինք երկու կարևոր բան նշելով, որ դա էլ մեր ֆունկցիայից դուրս է, բայց հաշվի առնելով ստեղծված իրավիճակը եւ մեկ բրոնզկով գործելու գաղափարը մեր գործընկերների հետ փորձեցինք հարցը լուծել։ Իհարկե, գրպից հորդոր եղա, բայց հորդորը միգուցե մի փոքր թուլացել, բայց խնդիրը ամբողջական չլուծեց, այնուհետև մեր գործընկերների հետ մենք մեծ վաճառք իրականացնող մեծածախ ծաղկի շուկաներում մոնիտորինգ արեցինք եւ գների բարձրացում նկատեցինք, որի հետ կապված երկու գործողություն նախ արտահանողներին խնդրեցինք շուկան մեկին վաճառք իրականացնել ծաղկի, որը գները անմիջականը զսպեց, եւ երկրորդ պայմանավորվեցինք, որ գների նվազեցում տեղի ունեն, ինչը եւ հաստատի տեղի ունեցավ, բայց այլ ինչու օրենքով սահմանված մեր դասական գործողությունը չեն կարողանալ, որովհետեւ դուք ինչպես նշեցիք, հազարավոր ջերմոցային տնտեսություն, այսինքն գյուղացիական տնտեսություններ, որոնք օրենքի ուժով որևէ ձևաչափով չեն ընկնում մեր տիրույթում, այսինքն փոքր տնտեսվարող սուբյեկտները, որոնց քանակը հազարից ավել է։ Եվ թե ինչով է պայմանավորված իրենց կողմից գների բարձրացումը, այդ հարցին ես խուսափեմ պատասխանել, բայց արդյունքում մենք ունենք հիմա կարծես թե գների իրական նվազում։ Այս ընթացքում նաև սննդամթերքի գնաճը նկատվում, հա, այս առումով ինչ աշխատանքներ են կատարվում, հաշվի առնելով, որ նաև ապագան է անորոշ։ Ապագան կարծում եմ բավականին որոշակի է, այդ առումով։ Դեռ ռազմական դրությունը համավարակ է մարդկանց ֆինանսների խնդիրը։ Բայց անկախ ամենից, ես կարծում եմ, ապագան շատ որոշակի է, ինչ վերաբերվում է գների որոշակի բարձրացման հետ։ Ես խուսափեի ասել, որ համատարած գների բարձրացում կա, ուղղակի նման երևույթ չկա, եւ եթե հիմա ես ասեմ մատնաշեք 6 անուն ապրանք, որ գները բարձրացնեն, դժվար թե կարողանանք։ Մի քանի ապրանքի մասով որոշակի գների բարձրացում տեղի ունեցավ։ Ալյուրը մենք ինքներս հրապարակեցինք, որ ալյուր գինն է բարձացել, եւ մենք հրապարակեցինք նաեւ, որ ձեթի կարակի ձեթի մայ նորից իջել է։ Դա կապված է բնականաբար թե սեզոնի, թե ներուսման գների հետ եւ արտաժույթի փոխանակման կուրսի բարձրացման հետ։ Մենք իրենց բոլոր փաստաթղթերը պահանջել ենք, այս պահին մենք չեմ կարող ասել ձում, նաեւ մենք դեռևս չենք վերջացրել։ Մնացած մասով այդ փոքր բարձրացումը կապված է իմ նշած երկու հանգամանքով։ Բայց հանձնաժողովը ցույց է տվել, թե COVID-ի ժամանակ, թե դրանից առաջ, որ եթե կան անհիմն տնտեսվարող սուբյեկտների կողմից թանկացում, մենք պատժում ենք։ Անցյալ տարվա մեր տուգանքների մեծ մասը վերաբերվել է հակառակ process-ին, դեմպինգին։ Այսինքն, այն որ շաքարավազի գինը էժաներ մենք պատժեցինք տնտեսվարող սուբյեկտին դեմպինգ իրականացնելու համար, դրա տրամաբանական հետևություններով պետք է գինը բարձրանա, որովհետև շուկայում իրական գինը դա չէ։ Միգուցե սպառողի համար լավ է, որ էժանը, բայց դա նշանակում է, որ շուկա մուտք չեն կարող գործել նոր տնտեսվարող սուբյեկտը, դա նշանակում է, գործող այլ տնտեսվարող սուբյեկտներ շուկայից դուրս կմնան, եւ հետո այդ գերիշխող դիրքի ծավալը կմեծանա ու հետո ավելի վատ կլինի։ Այս պայմանը գինը կարգավորված է, նորմալ է, բայց
Պարոն Գևորգյանը, արդեն իսկ խոսվեց ծաղկի շուկայի մասին, այն որ ռազմական դրությունը եւ ցավոք բազմաթիվ զոհեր ունեցանք, հազարից ավելի արդեն զոհ ունենք եւ այս շրջանում երբ ծաղկի պսակներ գնելու համար մարդիկ դիմում էին, իրենք դժգոհություններ էին հայտնում։ Ստացվում է, որ ՏՄՊՊՀ-ն չունի փաստորեն լծակներ ազդելու հստակ իրավական դաշտում այն անձանց վրա, ովքեր գին են բարձրացնում եւ հետո արդեն խանութներում մարդիկ, ովքեր գնել են ջերմոցների, ջերմոցատներից եւ վաճառում են, այսինքն իրենք կամայական կարող են գին բարձրացնել եւ փաստորեն կառույցը չունի լծակներ իրենց վրա ազդելու, ստացվում է։ Իսկ խնդրեմ, եկեք ձևակերպումները ուրիշ ձև տանք, որ ՏՄՊՊՀ-ն չունի նման իրավասություն։ Հենթապես պետք չունենալ նման իրավասություն։ Աշխարհում եթե ցույց տա գոնե մի երկի մի կառույց, որը ունի նման իրավասություն, բերեք փորձը կիրառենք Հայաստան, չկա նման բան։ Այսինքն եթե խոսքը գնում է հազարավոր մարկանց մասին, հազարավոր մարկանց միջև նախ պայմանավորություն ուղղակի չի կարող լինել, դա նշանակում գործում է շուկայի առաջարկն ու պահանջարկը։ Հիմա այստեղ հարցին բարոյական կողմն ենք ասում, դրա հետ լիովին համաձայնում, դրա համար կարծես թե ոչ մեկ չի վիճում եւ դրա համար մենք գործողությունը իրականացրեցինք հաշվի առնելով ստեղծված իրավիճակը։ Այսինքն մենք հայտարարեցինք, որ ֆունկցիոնալ առումով մեր հետ որևէ կապ չունի։ Մեր գործընկերներին խնդրեցինք ՊԵԿ, ոստիկանություն եւ էկոնոմիկա, որոնց գործառույթներն եւս այստեղ չեն խաչվում, եւ հաշվի առնելով ստեղծված իրավիճակի բարոյական նաեւ կողմը, գնացինք այդ հարցը, այսպես ասած, կարգավորման։ Եթե կտրվեինք սրանից, այսինքն իրավիճակը կախված չլիներ ծաղկեփսակների հետ, այլ մեկ այլ երևույթ էր, կարող եմ ասել, որ ժողովրդի շուկայի առաջարկ եւ պահանջարկի դասական օրինակ է, որը եւ նորմալ է, բայց ելի եմ կրկնում, հաշվի առնելով հարցի բարոյական եւ բացարձակապես բարոյական կողմը, այս ստեղծված իրավիճակը մենք գործեցինք։ Ձեզ եմ շնորհակալ։Հանձնաժողովը ժողով իր որպես ինստիտուտ վարած քաղաքականությունից ինչև բուն Հայաստանի Հանրապետության տնտեսական մրցակցության վիճակը գնահատված 2-3 միջազգային կառույցի կողմից, որոնք հանրամաչելի են բոլորի համար եւ որոնք աշխարհում այսօր քիչ թե շատ ընդունված օբյեկտիվ գնահատականներ են։ Այսինքն հաշվության վրա պետք է խառսվի, որը ես անցել այս տարի ներկայացրեցի ազգային ժողովին, որտեղ ոչ միայն դիտանցումներ կամ գործիքների նահարադարձ կատարվում, այլ կատարվում է ընդհանրապես երկրում ինչքան խախտում ենք հայտնաբերել, քանի արձագանք բողոք եղել, դրանց անդրադարձել ենք, չենք անդրադարձել։ Այսինքն որտեղ նայեք պարզ բան, մենք կարանք, այնտեղ մի առաջարկ եկար հանձնաժողովի նախաձեռնությամբ ինչքան բարույթ է սկսել, եթե նման թիվ դնենք, մենք կարանք մեր նախաձեռնությամբ ամեն օր բարույթ սկսենք կամ չսկսենք, ուղղակի արձագանք լինի, թեժ գծին ասեմ։ Այսինքն այդ ամեն ինչը պետք է ինքնանպատակ չլինի։ Կարծում եմ հաշվետվությունը
աշխարհում բոլոր մրցակցային մարմինների գնահատման լավագույն մեխանիզմն է։ Եվրոպական միության բոլոր երկրները հաշվետվությամբ են գնահատվում։ Մենք հիմա ուզում ենք անդադար այդ չափանիշները դնենք, որը կարտացոլի մեր աշխատանքը։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, ռազմական դրության ժամանակ ինչ աշխատանքներ են կատարում, ռազմական դրության անցմանից պահից մենք լայն սպառում ունեցող պարենային եւ ոչ պարենային 31 ապրանքային խմբերի մշտադիտարկում ենք իրականացնում, շուրջ 94 ապրանքատեսակներ։ Եթե սա վերցնենք որպես ձեր ասացության շուրջ դիտարկում, սեպտեմբերի 28-ից սկսած 31-ով բազմապատկած 94 ապրանքով դա լինելու է մի 1000-ով օրինակներ կբերենք, կասենք այսքան մշտադիտարկում ենք արել։ Ստեղծված աշխատանքային խմբեր կան հստակ, որը կարգավորում է հրամանով 24 ժամյա ռեժիմով, որպեսզի աշխատանք կատարեն, բայց ուզում եմ աշխատանքը հստակ նկարագրեմ, դա ոչ միայն գների ուսումնասիրությունն է, այսինքն մենք գին չենք վերահսկում եւ գին չենք կարգում, այլ տնտեսվարող սուբյեկտների կողմից տվյալ ապրանքների իրացման ոլորտում վարած քաղաքականությունը, որի մեջ մտնում է նաեւ գնային սեգմենտը, այսինքն պաշարների վերաբերյալ տեղեկատվություն է հավաքագրվում, վերլուծվում եւ գնահատվում, անհրաժեշտ դեպքում գործ բարույթ սկսվում։ Այս պահին մենք կարծում դա կետակերտ ու նաև մամուլում տեսանք որոշակի հրապարակումը, որ որոշ ապրանքների մասով գների որոշակի բարձրացումներ կան, շաքարավազ, ձետ, կարակ, ալյուր, ձու։ Մենք նայում ենք խոշոր տնտեսվարող սուբյեկտներին եւ առևտրային ցանցերին, որոնցով օրենքով լիազորված են հենց իրենց վրա իրականացնել գործընթաց, բացի ձվից, որը հենց ենք սկսել մի երկու օր նամակագրության մեջ են տնտեսվարող սուբյեկտները, որպեսզի հասկանան գնի բարձրացումը, նախնական ասում են հավիկերի հետ կապված, բայց կստուգենք։ Մնացած բոլոր պարագաներում թղթերը, փաստաթղթերը ներմուծման եւ ձեռբերման մեզ տրամադրել են։ Հիմնական կախվածը դրսից ներկրվող ապրանքներն են, թանկացը ձեռբերման գնի եւ արտաժույթի կուրսի տատանման հետ կապված։ Մենք այդ թվերը վերցնում եւ համադրում ենք, այսինքն տեսնում ենք արտաքին աղբյուրների գնային փոփոխությունները արդյոք ճիշտ են արտացոլված Հայաստանի Հանրապետությունում, եւ եթե այո, ապա խնդիր չկա, եթե ոչ, ապա նաեւ մենք տեսնում ենք այդ տնտեսվարող սուբյեկտը ինչ մասշտաբ ունի, որտեղ եթե տնտեսվարող սուբյեկտը մասշտաբ չունենա, բնականաբար շուկայի վրա չի կարող ազդեցություն ունենալ։ Այս պահին անկեղծ ասած տնտեսվարող սուբյեկտների կողմից որևէ բացասական վարքագիծ չենք նկատել, եթե մեր բուն գործառույթի մասին են խոսքը գնում, եւ երկու ֆունկցիայի մասին կասեի, որոնք վերջերս իրականացեցինք, սակայն դրանք բնավ մեր հետ առնություն չունեն, բայց հաշվի առնելով ստացված իրավիճակը, մեր պետական մարմինների գործընկերների հետ զբաղեցինք նաեւ ծաղիկների գների բարձրացման հետ կապված, որպեսզի պարզ լինի, հազարավոր գյուղացիական տնտեսություններ, փոքր ջերմոցային տնտեսություններ աճում են ծաղիկներ, այսինքն խոսել խոշոր տնտեսվար սուբյեկտի մասին այստեղ ուղղակի չի կարելի, որոնք որոշակի գները բարձրացրել են, թե պատճառը որն էր, ես թույլ տվեք այդ ամենի մեջ չմտնել, բայց պետիեկամտների կոմիտեի ոստիկանության էկոնոմիկայի մեր գործընկերների հետ մենք խոշոր մեծածախ վաճառք իրականացնող ծաղկի շուկաներ այցելեցինք, խոսեցինք տնտեսվարող սուբյեկտներ, եթե այդպես կարելի է այդ ասել, վաճառողների հետ, եւ փոխադարձ համաձայնությամբ համխնդրեցինք, որ գները փակցնեն, որպեսզի նախ գնորդը տեսնի, հասկանա, եւ գները էականոն ինչան, բացի այդ նաեւ արտանողներին խնդրեցինք հաշվի առնելու ստացված իրավիճակ, որպեսզի երկրում հանկարծ ծաղկի պակաս չլինի, խոսքը չի գնում արհեստական դեֆիցիտի մասին, այլ օբյեկտիվ պակասի մասին, ներքին շուկայում սպառեն, եւ շատ շնորհակալ ենք իրենց, որ միանգամից արձագանքեցին եւ այդ բումը, այսպես ասած, իջավ։ Զինվորական հագուստերի մասով, որը լի մեզ դիմում էին, թվում նաեւ, եթե չեմ սխալվում, երկու ազգային ժողովի երկու պատգամավոր է մեզ դիմել, մասնագիտացված խանութները նայել ենք, եւ ձեզ հավաստիացնում ենք, որ այս պահին որևէ մասնագիտաց այդ այն ժամանակ էլ չի եղել զինվորական հագուստների գների բարձրացում, կարող է թյուրըմբռնման տեղի տված լինի համեմատությունը, այսինքն եւ 9000 դրամանոց կոշիկա եւ 15000-ից կամ 19000-ից, այսինքն համադրելիության կետ պետք է վերցնենք, որ նույն ապրանքը լինի։ Իսկ ինչ վերաբերում է վերավաճառ կատարող անձանց, որոնք կարծում դուս են նաեւ ընդհանրապես հարկային, որտեղ դրանք հիմնականում շուտ մեզ ասում են, որ լիստե եմ կամ այլ ճանապարհներով են գնում, դրանք տնտեսվարող սուբյեկ օրենքի իմաստով չեն, մենք իրենց նկատմամբ որևէ վերահսկություն չենք, բայց հիմնական
ինչ արեցին գները հրապարակեցին, որպեսզի քաղաքացիները տեսնեն, թե որտեղից եւ ինչ գնով կարելի է ձեռք բերել, դա նաեւ կզսպի, այսպես ասած, այն անձանց, որոնք փորձում են ինչ-որ վերավաճառքի մեջ գումար աշխատել, եւ մի հատ է գործողություն COVID տեստերի, PCR տեստերի գների հետ կապված, սա էլ իհարկե որպես խնդրանք ձևակերպեցինք լաբորատոր ծառայություններ մատուցող ընկերություններին եւ վերջիններս գները COVID տեստի 15,000 դրամ սահմանեցին, դրա մեջ չի մտնում տնային այց կամ ինչ-որ յուրահատուկ VIP կոչված ծառայությունները, եթե հավելյալ ծառայություն է մատուցում, եւ express տեստերը, եթե ինչ-որ քաղաքացին ցանկանում է տեստը շատ արագ ստանալ, այսինքն մեկ օր հետո տրվող տեստի արժեքը խնդրեցին սահմանեցին 15,000 դրամ, այսինքն շուկայում գինը այդ առումով հաշվի առնելով նաեւ որտեվ COVID-ի պատճառով ցանկացողների քանակը շատ է, այստեղ շուկայի պահանջարկ առաջարկի իմաստով խնդիր կունենանք, որտեվ պահանջարկը շատ ավելի անհամեմատ մեծ է, քան առաջարկած, այստեղ դրա համար խնդրեցինք, որպեսզի իսկ նրանք շատ մեծ պատրաստականությամբ պարզագանք, ինչի համար եւս շնորհակալ են։ Այսքանը։ Շնորհակալություն, պարոն Գևորքյան։ Նախ արձագանքեմ առաջին հարցի պատասխանի մասով։ Տեսեք, այն թեզը, որ եթե տվյալ անկախ մարմինը հրապարակում է հաշվետվություն, ներկայացնում է թե ազգային ժողովին, թե հանրությանը, եւ բյուջե կազմելիս ծրագրային բյուջետավորման շրջանակներում, երբ որ մենք խոսում ենք վերջնարդյունքների նշված գումարների մասին, դրանք տարբեր նպատակներ հետապնդող եւ կարեւոր թափանցիկություն ապահովող եւ նաեւ արդյունավետություն գնահատող ձևեր են, ֆորմատներ են, որոնք մեկը մյուսին չեն կարող փոխարինել։ Եվ այսինքն, եթե մենք առաջնորդվենք նրանով, որ տեսեք, կառավարությունն էլ վերջնապես բյուջեի կատարման հաշվետվություն է տալիս, էլ ինչի ենք օրինակ ծրագրային բյուջետավորումով անում, կամ այս կամ այն մարմին օրինակ վերջնական հաշվետվություն է հրապարակում, արդյոք ծրագրային բյուջետավորման ֆորմատով մենք պիտի պահանջենք նաև ելքային արդյունքային ցուցանիշներ եւ վերջնարդյունքներ, որպեսզի գնահատենք։ Դրամաբանությունը այն է, որ եւ սա բոլոր զարգացած երկրների չէ Ժորժ ջան, որ իրոք հասկացեք, որ այն որ մեղք ենք, էլի մենք էլ գնանք միանշանակ աշխատանքի ու ավելի կարևոր հարցեր ունենք, էլի լսում եմ, ասեք։ Պարոն քաղաքապետ, ինչպես հայտնի է, 3-րդ հանրում արտահերտնից տեղի ունեցավ եւ այնտեղ նախագիծ էր բերվել կառավարության կողմից, որ աշխարհազորը Երևանի մասով պետք է ունենա ղեկավար հրամանատար։ Հիմա քննարկվում է, ով է այդ տեխնացուն, ով է լինելու եւ այս առումով ինչ աշխատանքներ են կատարվում ընդհանուր առմամբ։ Ես անկեղծ եմ ասում, ես այդ գործառույթներին ծանոթ չեմ, ինֆորմացված չեմ ու չեմ կարող որևիցե հայտարարություն անել։ Այսինքն քննարկումներ աշխատանքներ չեն իրականացվում։ Քննարկումներ միանշանակ իրականացված կլինեն, ուղղակի քանի որ ես ֆինանսական մասի պատասխանատուն եմ, այդ մասով ես դեռևս ոչ մի ինֆորմացիա չունեմ, որտես ինչ-որ տեղեկություն հայտնեմ։ Քաղաքապետը, այսինքն այդ հարցով բոլոր տեղակալների հետ չի խոսում, չի քննարկում իրան վիճակը։ Միանշանակ քննարկում է, բայց սա նորից եմ կրկնում, դուք ինքներդ ասացիք, սա կառավարության նախագիծն է ու կառավարության կողմից է առաջադրվել, այսինքն սա մեր կողմից մեր քննարկման արդյունք չի, այսինքն եթե մեր կողմից լիներ առաջարկը, միանշանակ ես ավելի մանրամասն ինֆորմացված կլինեի։ Եվ մեկ հարց էլ կխնդրեի, քանի որ ի վերջո բյուջեր է քննարկվում այս պահին, գուցե դուք ներսում արդեն իսկ այդ մասին արտահայտվեցիք, շատ կարճ կխնդրեի ներկայացնեք հաջորդ տարվա բյուջեով քաղաքապետարանում ծախսերի կրճատում նախատեսվում է, թե ոչ որոգություններով, եթե կարճ ներկայացնելու լինեք, այսինքն թե ընդհանուր առմամբ այնպեսին, ինչպես նախորդ այս անցնող տարվա ընթացքում։ Թույլ տվեք ձեր հարցին ամսի 6-ին, երբ որ ես կներկայացնեմ քաղաքապետարանի բյուջեն մեր մասով, այդ ժամանակ էլ ձեր հարցերին կպատասխանեմ։ Արխիվավճարների հարցն է շատ շարունակվում քննարկվել, արդյոք վերանայվելու է, թե ոչ, նույն կերպ, այսինքն բյուջեի նախատեսվում արխիվավճարների նաև հաջորդ տարվա համար։ Եկեք sense պատասխանեմ ձեր հարցին, այս պայդրությամբ Երևան համայնքի ոչ մի աշխատակից արխիվավճար չի ստանում, հաշվի առնելով սեպտեմբեր ամսվա համար, հոկտեմբեր ամսվա համար ոչ մի արխիվավճար չեն ստացել, հաշվի առնելով ներկայիս իրավիճակը։ Աստվածը շուտ բրծնի, լավ լինի, ինչի՞ չէ, նաև պարգևավճարը դա ցանկացած աշխատողին ոգևորելու, աշխատողին քաջարելելու միջոց է, որը ես կողմ եմ դրան, բայց այս պայդրությամբ կպատասխանեմ ձեզ հետևյալ ձևով, որ սեպտեմբեր հոկտեմբեր ամիսների համար պարգևավճար չի սահմանվել ու չի տրվել։ Այսինքն համընդհանուր որոշում է եղել ղեկավարի մակարդակով, թե ամեն մեկը ցանկություն է հայտնել։
այսինքն հա մեկը ցանկություն։ Ըստ ձեզ դուք ո՞նց եք պատկերացնում, այսինքն որ պրեմիա պետք է տրվի բոլոր աշխատողներին, պետք է կանչեն կարծիք հարցնեն։ Կան դեպքեր, երբ ասում են, որ հենց իրենք են հրաժարվում, ասում են թող դա հիմնադրամին գնա կամ մնա բյուջեում ծախսվի պետության կարիքների համար։ Դա լրիվ ուրիշ ձև է իրականացվում, ձեզ տեղյակ պայեմ, դրա գործառույթը հետևյալն է։ Երբ որ տրամադրվում է պարգևավճարները, մարդ, քանի որ դա իր գումարն է, իր անձնական գումարն է, նա արդեն ինքը իր որոշման հիման վրա այդ գումարը հատկացնում է այնտեղ, որտեղ նա գտնի պետքը, բայց այս պայդրությամբ դա եղել է, այո, մեր քաղաքապետի եւ քաղաքապետանի անձնակազմի ընդհանուր դիրքորոշումը, որ այն վիճակը չի, որ հիմա ինչ-որ մեկը բարգեվաճար ստանա, քանի որ ինչպես դուք տեսաք, գումարներ կարող է լինեն, որ ավելի ճիշտ ուղություններով ծախսվեն, ինչպիսիք էին օրինակ Ստեփանակերտի նվիրատվությունը 100 միլիոն դրամի կարգի եւ նմանատիպ էլի քայլեր մեր կողմից կձեռնարկվեն։ Ձեզնից եմ շնորհակալ, տեսնում ձեզ։ Ձևավորման մեջ մի շակ հանգամանքներ կարող է այս պայն պնդեն եւ մցնեն։ Մասնավորապես որ իրանց այլ ծառայությունը մասով աշխատանքը կրճատվել է եւ ֆիքսված ծախսերի քանակը պետքա տեղաբաշխեն դրա վրա։ Մասնավորապես որ տարբեր տեստեր են կիրառում, այսքան աշխատավարձ են տալիս։ Այսինքն մեկ է ճանապարհով չեն գնացել, որտեղ է ճանապարհով գնալու համար առնվազն ես պետք է հատկորոշեմ շուկա, COVID տեստերի ծառայությունը մատուցման ապրանքային շուկան, որոշել դրա աշխարհագրական սահմանները, հետո մի հատ հիշմնի ինդեքս հաշվեին կամ որևէ այլ ձև կենտրոնացվածության աշճանը որոշենք, տեսնենք դրանց մեջ ով ունի գերշող դիրք, այդ գերշող դիրք ունեցողին ասեինք հլը բեր հիմնավորի, թե դու ինչ ես ես գնով։ Ավելի լավ ու հեշտ ճանապարհով գնացինք, մարդիկ է պատրաստական, որտեղ բողոքը չէր, որ իրանք թանկ են վճարում, բողոքեն էր, որ կա մեծ քանակի մարդկանց ծավալ, որոնք ուզում են իրականացնել COVID տեստեր, և կա նաև որոշակի ֆինանսական բեռ մարդկանց վրա, քաղաքացին վրա, և այս առումով խնդրեցինք իրենք ընդառաջ գնացել, որ մի մոռացեք, որ նաև կա պետության կողմից մատուցող անվճար COVID տեստերի ծառայություն, եթե չեմ սխալվում, այսինքն դա պետք է համատենք գնահատելու այդ ծավալը։ Շնորհակալ։ Շնորհակալություն պարոն Գևորգյան պարզաբանումների համար։ Վերջին մասով միայն ուզում եմ հետևյալ միտք արտահայտել։ Քանի որ համավարակի պայմաններում COVID տեստի արժեքը նաև ունի կարևոր սոցիալական նշանակություն, որովհետև գիտեք, իհարկե կա պետական ֆինանսավորմամբ COVID տեստով անելու, շատ դեպքերում արդի կոնտակտավոր են, կարող են նաև իրենք չիմանան, բայց վտանգավոր են ենթադրենք, և չունենալով սոցիալական հենց հնարավորություն ինքնուրույն գնալ դիմելու, ու կարծես թե նաև ցուցում չունեն, որպեսզի պետական ֆինանսավորմամբ ըստ էության տեստավորվեն, դա բերում է նրան, որ մարդիկ չեն օգտվում այդ ծառայությունից, չեն անում տեստ, և վարակի բուն են դառնում ըստ էության, տարածման են նպաստում, հետևաբար այդ ծառայության մաչելիությունը ևս կարծում եմ, որ կարևոր է, և պետության առումով նաև այդ տեսանկյունից, որպեսզի այնքան մաչելի լինի, որ անհրաժեշտության կասկածի դեպքում մարդիկ կարողանան թույլ տալ իրենց, դրա համար հնարավորին ես, եթե դա հիմնավորված չի այս իրավիճակում, բնական է, արդարգին կարող ենք ասել այն, որը ձևավորվում է շուկայական պահանջարկի առաջարկի մասով, բայց քանի որ հաշվի առնելով սոցիալական նշանակությունը, առողջապահական ծառայությունն է դա, այդուհանդերձ կարծում եմ, որ այստեղ պետությունը մի քիչ ավելի ուշադիր պիտի լինի այդ մասով, և դրա հիմնավորվածությունը նաև և արդարությունը որոշել ինչ-որ տեղ ինքնարժեքի գնով նորմալ բնական շահույթ ստանալու հնարավորությամբ, այդուհանդերձ որպեսզի այն լինի մաչելի մարդկանց համար, նշածս զուտ հանգամանքներից ելնելով։ Ախր, ես անկեղծ ասած վստահ եմ, որ պետությունը չափազանց մեծ ուշադրություն է դարձնում այդ հանգամանքի վրա, դրա համար մենք տնտեսվարող սուբյեկտների հետ խոսել ենք այդ թեմայով, ինչ վերաբերում է գնի մաչելի լինելուն, մենք համատական ենք տարե միշակ երկրների հետ և մեր հարևան և դրսի երկրների հետ, Հայաստանում էականորեն ավելի էժան է COVID տեստի գները, բայց դա որևէ ինչ-որ դրական արդյունք չեմ նկարում, դա փաստ եմ ես արձանագրում, և տեղ մենք որևէ գործողություն չենք արել, այսինքն որպես մեր կատարած քայլերի հաջողություն չեմ ասում, չեմ ներկայացնում, դա փաստ եմ արձանագրում, մեկ որ մենք համատություն արելենք, տեսնենք արդյոք COVID-ի տեստի գները համատական ինչ կարծում։ Երկրորդ, եթե ասում եմ, էլի պետությունը դեմ չեմ, որպեսզի նման միջամտություն անի, բայց ոչ մեր մարմինով, որ մեր մարմինը գոնե նման ֆունկցիա չունի գներ սահմանելու, եթե անհրաժեշտություն կա վերին գներ սահմանել, որում դեղերի շուկա, մենք նման ուսումնասիրություն անում ենք, որպեսզի ներկայացնենք դեղերի վերին շեմերի սահմանում,
նման փորձ կա Ռուսաստանում, Բելարուսին որոշ երկրներում, բայց դա խոր ուսումնասիրության անհրաժեշտություն ունի, որովհետև հակառակ էֆեկտը հիմա Ռուսաստանի դաշտում տեսել ենք, որ որոշակի օնկոլոգիական դեղերի մասով իրենք հետ գնացին, որտեղ ուղարկի որակյալ դեղերի ներմուծման խնդիր ունեին։ Այսինքն շատ զգուշ պետք է լիներ որևէ բանի գին սահմանելու, որովհետև հակառակ պարագան կարա տեղի ունենա եւ հանկարծ սկսեն այդ ընկերությունները, որոնք մի գուցե նաեւ պետության խնդրանքով սկսել են նման ծառայություններ մատուցել, այլևս չմատուցեն։ Բայց այդ ձեռնապակը մնամ գնահատական տալուց, որտեղ առնվազն դրա համար լուրջ պետք է ուսումնասիրություն կատարվի եւ հասկանան արդյոք պետք է գին սահմանել թե չէ։ Եվ այդ գինը լինի արդարացի կամ ոչ արդարացի, բայց ոնց պետք է որոշենք այդ գինը, դրա համար լուրջ հիմնավորումներ են պետք։ Մեր ֆունկցիան կայանում է հետեւյալում, որպեսզի որևէ չարաշահում գերշխող դիրք կամ մոնոպոլ դիրք ունեցող տնտեսվարող սուբյեկտների կամ հակամրցակցային համաձայնության չգան, կամ անբարեխիճ մրցակցության դրսևորումներ չլինեն։ Դեստեղ անբարեխիճը մոռանում ենք, որտեղ կապ չունի թեմայի հետ, մնում է մոնոպոլ դիրքն ու գերշխող դիրքը։ Դա է մեր ֆունկցիան։ Դրա համար ասացի, մեր ֆունկցիայից դուրս մենք խոսեցինք տնտեսվարող սուբյեկտների հետ, հորդոր այսպես խնդրանք հնչեցեցինք, որին դրական արձագանք ի պատիվ տնտեսվարող սուբյեկտների նշում տվեցին, եւ գները որոշ դեպքերում 5000, որոշ դեպքերում 10, որոշ դեպքում 15000 իջացրեցին։ Բայց ել եմ ուզում ասեմ, որ չի նշանակում, որ Հայաստանում չկա ավելի էժան տեստեր, կան տնտեսվարող սուբյեկտներ, որոնք 10000 դրամով են մատուցում այդ ծառայությունը, որ մենք նաև ասացինք, որ կհրապարակենք մեր Facebook-յան էջում, եւ ոնց մամուլում է հրապարակվեց։ Այսինքն տնտեսվարող սուբյեկտը ազատ է, ավելի էժան գնում մատուցի եւ այսօր կա փաստացի այդ ծառայությունը։ Սա այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան։ Այլ հարցեր, արգելի գործընկերներ։ Շնորհակալ եմ բոլորիցս։ Ես ուզում եմ հրավիրել կադաստրի կոմիտեի ղեկավար պարոն Թոմասյանին։ Համեցեք, պարոն Թոմաս։ Շնորհակալություն, արգելի գործընկերներ։ Ձեզ եմ ներկայացնում կադաստրի կոմիտեի 2021 թվականի բյուջեի համառոտ նախագիծը։ Կադաստրի կոմիտեի 2021 թվականի բյուջեին նախատեսվել է 4,645,431,100 դրամ, 20 թվականի հաստատված 5,200,000,000 փոխարեն։ 21 թվականի ընթացքում կադաստրի կոմիտեն իրականացնելու է անշարժ գույքի կադաստրի վարման բնագավառում պետական քաղաքականության իրականացում ծրագիրը, ծառայությունների մատուցում միջոցառումը գույքի նկատմամբ, իրավունքների պետական գրանցում գույքի և դրա նկատմամբ գրանցման իրավունքների և սահմանափակումների վերաբերյալ տեղեկատվության տրամադրումն է, որի արժեքը կազմելու է 3,848,527,800 դրամ։ Եվ հաջորդ ծրագիրը կադաստրի կոմիտեի տեխնիկական հագեցվածության բարելավումն է, որի համար նախատեսված է 195,000,000 դրամ։ Հայաստանի Հանրության տարածքի օդալուսանկարահանման, օրթոֆոտոհատկագծեր և թվային բարձունքային մոդելի ստեղծման աշխատանքներ ծրագիրն է 597,000,000 դրամ։ Եվ անտարապատ շրջաններում երկրորդ դասի GNSS հիմնակետերի ստեղծման աշխատանքներն են 3,987,000,000 դրամ։ Միջին ամսական աշխատավարձը 21 թվականին կկազմի 222,324 դրամ, և ընդհանուր առմամբ պետական գրանցման կատարելու համար նախատեսում է հավաքագրել մոտ 1,000,000,000 դրամ պետական տուրք։ Ըստ հարգելի գործընկերներ, ըստ էության 2020 թվականը ցույց տվեց, որ թվային տեխնոլոգիաների կիրառությունը դա արդիական խնդիր է, և դրան զարգացումը պետական կառավարման համակարգերում ունեն կարևորագույն նշանակություն, և 20 թվականի շարունակական փոփոխությունների արդյունքում մենք կարողացանք մեր առցանց դիմումների քանակը 0.6%-ից հասնել շուրջ 15-20%-ի, նայած որ ամիսների ընթացքում, և COVID-ի համատարած են լոկդաունի ժամանակաշրջանում կադաստրի կոմիտեի աշխատանքները չխաթարվեց, այն պատճառով, որ մենք հունվար-փետրվար ամիսներին արդեն իսկ գործարկել էինք մեր առցանց հարթակը, նորացված առցանց հարթակը, և օրեկան ընդունում ենք շուրջ 1,000 դիմում այդ հարթակի միջոցով, և 21 թվականին էլ մեր
նախատեսած գումարները, որոնք ուղղվելու են այս համակարգերի զարգացմանը, շարունակական բարելավում են ապահովելու քաղաքացիների համար։ Եվ ևս մեկ կարևոր հանգամանք, որի մասին անդադ խոսվում է կադաստրային քարտեզներում տեղ գտած թերությունների և ռիպակների մասին, այդ թերությունների ուղղման համար նախատեսվում է հենց իրականացնել Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքի օդային նկարահանումը և որոշ սահմանամերձ տարածքների արբանյակային նկարահանումը, որոնք կօգտագործվեն արդեն կադաստրային քարտեզների ուղղման գործընթացներում։ Դրա համար նախապատրաստված է կառավարության որոշման նախագիծ և գույքի գրանցման օրենքը, առաջին ընթերցումը արդեն իսկ ընդունվել է ազգային ժողովի կողմից և սպասում ենք երկրորդ ընթերցման բանցնելուց հետո կառավարության որոշման նախագիծը կներկայացնենք և արդեն միջոցառումներ կսկսենք նաև կադաստրային քարտեզների, վրիպակների, թերությունների ուղղման գործընթացում։ Թերևս այսքանում, մնացած երևի հարցերով փորձեմ պատասխանել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թոմասյան։ Հարցեր կան պարոն Թոմասյանին։ Շնորհակալություն։ Եվ պարոն Ղուլարյան, խնդրեմ քաղաքաշինության կոմիտեի բյուջեն էլ քննարկենք։ Արգելի Պարոնյան, արգելի պատգամավորներ, սիրելի գործընկերներ, քաղաքաշինության և ճարտարապետության բնագավառում պետական քաղաքականության իրականացման և կանոնակարգման ծրագրի շրջանակներում 2021 թվականի բյուջետային հայտի ծախսային ծրագրով նախատեսվել է 1,102,003 դրամ գումար։ Նշված ծրագրերում ներառված են հետևյալ միջոցառումները. դա համայնքների միկրոռեգիոնալ մակարդակի տարածական պլանավորման փաստաթղթերի նախագծերի մշակման աշխատանքներն են, նորմատիվաց տեխնիկական փաստաթղթերի համակարգի բարեփոխման և արդիականացման նպատակով նորմատիվաց տեխնիկական փաստաթղթերի մշակման տեղայնացման աշխատանքները և հաջորդը ապարատի պահպանման և կարողությունների զարգացման համար նախատեսված ծախսերը։ Առաջի միջոցառմամբ միկրոռեգիոնալ մակարդակի համակցված տարածական պլանավորման փաստաթղթերի մշակում միջոցառման շրջանակներում նախատեսված է իրականացնել 397,000,000 դրամի աշխատանքներ, այդում Լոռու մարզի 22 բնակավայրերի 2 փաստաթղթով 54 և 4 միլիոն դրամի աշխատանք, Կոտայքի մարզի 69 բնակավայրի համար, որը ընդհանուր 7 փաստաթուղթ է իրենց ներկայացնում, 146 և 2 միլիոն դրամ, Շիրակի մարզը 34 բնակավայր, այստեղ կան որ մարզեր, որոնք մասնակի է, որը պետք է դեռևս շարունակություն ունեն։ 34 բնակավայր 4 փաստաթուղթ 71.8 միլիոն դրամ և հաջորդը Գեղարքունիքի մարզ, նույնպես մասնակի, 51 բնակավայր 5 փաստաթուղթ 124 և 6 միլիոն դրամ։ Նորմատիվաց տեխնիկական փաստաթղթերի երկրորդ միջոցառումը նորմատիվաթեխնիկական փաստաթղթերի մշակում և տեղայնացում միջոցառման համար նախատեսված է 98.5 միլիոն դրամի աշխատանքներ, թվով 20 նորմատիվաթեխնիկական փաստաթղթերի մշակման համար, որոնցից 8-ը պետք է ավարտվեն 21 թվականին, դրանք են շինարական ապակիներ տեխնիկական կանոնակարգի մշակումը, երկրորդը կոյուղու արտաքին ցանցեր և կառուցվածքներ, երրորդը շինական բետոն գեոտեխնիկական կոնստրուկցիաները և ոչ մետաղական կոմպոզիտային ամրանների կիրառությամբ շենքերի նախագծման նորմաները, չորրորդը սառնաճկված պողպատների բարակապատ տրամատների կիրառմամբ շենքերի շինությունների նախագծման նորմերն են, հինգերորդը տանիքներ և տանիքացածքեր,
վեցերորդը շինական կոնստրուկցիաների պաշտպանությունը կորոզիայից, յոթերորդը հատակներ և ութերորդը անասնաբուծական և թռչնաբուծական շենքերի շինությունների և սենքերի նախագծման նորմաները։ Եվ երրորդը դա ապարատի պահպանման և կարողությունների զարգացման համար նախատեսված շուրջ 606 և 8 միլիոն դրամն է։ Ընդհանուր առմամբ այս է մեր եկող տարվա համար նախատեսված բյուջեի միջոցները, որը ընտրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Ղուլարյան, հարցեր կան պարոն Ղուլարյանին, խնդրեմ Տիկին Սամսոնյան։ Շնորհակալություն, պարոն Ղուլարյան, ես այսպիսի մի հարց ունեմ։ Վերջին երկու տարվա ընթացքում համապատասխան երկրում փոփոխություններից հետո կար նաև հույս, որ առհասարակ Հայաստանում կփոխվի նաև քաղաքաշինության ոլորտը, կլինեն բարեփոխումներ և վերջապես մենք կունենանք քաղաքաշինության հայեցակարգ, որը իր մեջ կներառի թե քաղաքաշինական ոլորտի օրենսդրական բարեփոխումներ, թե քաղաքաշինական փաստաթղթերի համալրում և մշակում, բայց մենք տեսնում ենք, որ այս ոլորտը իներցիայով շարունակվում է այնպես, ինչպես եղել է, ով որտեղ ուզի իրականացնի շինարարություն, չկա որևէ քաղաքաշինական հայեցակարգ, չկա փաստաթուղթ, որով հնարավոր կլինի այս ամբողջ քաղաքաշինական աղետը երկրում կանխել։ Գումարած ապօրինի շինարարությունները, որի մասին մենք բազմիցս խոսում ենք։ Իհարկե սրա առաջնորդը կարող է լինել Երևան քաղաքը, բայց գիտենք մենք Երևանի հետ այլևս որևէ հույս այդ առումով չենք կարող կապել, որովհետև տեսնում ենք որևէ փոփոխություն չի եղել հենց Երևան քաղաքի մասով։ Հիմա ինչ անենք, որպեսզի այս ոլորտը ի վերջո կարողանանք կարգավորել և վերացնել քաղաքաշինության ոլորտում իրապես այս աղետը։ Նորակալություն, շատ գնահատելի է, որ կարևորագույն ոլորտի վերաբերալ սրտացավ վերաբերմունք ունեք, պետք է ասեմ, որ մենք քաղաքաշինության ոլորտի բարեփոխումների ուղղությամ բազմաթիվ ծրագրեր ունենք և բազմաթիվ ծրագրեր ունենք, որոնք և իրականացվել են, իրականացվան փուլում են և շատ-շատ մեծ ծավալ ունենք դեռևս, որին պետք է հասցնենք նաև, որով պետք է հասցնենք նաև զբաղվենք։ Մենք ասեմ, որ դեռևս տարվա սկզբին մշակել և տարվա սկզբին կառավարություն ենք ներկայացրել քաղաքաշինության ոլորտի ռազմավարությունը առաջիկա 5 տարիների համար, որը քննարկվել է բազմաթիվ անգամներ բոլոր գերատեսչությունների հետ, որը քննարկվել է նաև կառավարությունում, ներկայումս վերադարձվել է լրամշակման, լրամշակվել է նորից արդեն ներկայացրել ենք կառավարություն տարբերակը։ Ձեր հարցը նաև որդովմունքը նաև անդունում եմ, բայց պետք է նաև խնդրեմ, եթե կունենակ ժամանակ, ես կրավիրեմ ձեզ քաղաքաշինության կոմիտե, մենք կարող ենք ներկայացնել ձեզ այն հարելի և մեծածավալ աշխատանքը, որ մենք կատարում ենք։ Ինչ վերաբերվում է աննորինական ապօրինի շինարարություններին, ինքնակամ շինարարություններին, այդ ուղղությամբ նույնպես կառավարությունում վերջին հատկապես ընթացիկ տարվա ընթացքում հատկապես բազմաթիվ քննարկումներ են եղել, հատուկ հանձնաժողով կա, որը ղեկավարում է արդարադատության նախարարությունը և այդ քննարկումները նաև կառավարությունում ղեկավարում է պարոն Աղաջանյանը։ Ցավում եմ, որ վերջին զարգացումները մեզ այդ քննարկումները մի փոքր ուրեմն խաթարվեցին, բայց լուծումներ հավաստիացնում եմ ձեզ, որ կան գտնված
եւ այդ լուծումները թե օրենսդրական են, թե ինստիտուցիոնալ որոշակի շտկումներ անշուշտ կլինեն։ Ես պետք է նաեւ նշեմ, որ իհարկե պարոն փոխքաղաքապետը ներկա է, կներկայացնի ինքը երևի կարզագանքի, բայց ես կուզեի ուրախությունս հայտնել այդ ուղղությամբ, որ այսօր քաղաքապետարանում բավականին մեծ բարեփոխումներ են իրականացվել նաև այդ աշխատանքներում և խորհրդի ձևավորման և գլխավոր ճարտարապետի աշխատանքից հեռանալուց հետո նաև այդ ուղղությամբ բավականին մեծ ծավալի կազմակերպական խնդիրներ են լուծվել, հանդիպում եմ ունեցել և քաղաքապետի և փոխքաղաքապետի և խորհրդի այդ պատասխանատուին պարոն Չքնավորյանի հետ, որի ուրախությունս ինձ շատ լավ պատկերացնում է և մեծ հույսեր եմ ես կապում, և մենք քաղաքապետարանի հետ մեր համագործակցությունը նոր մակարդակի վրա դրված է արդեն, արդյունքը կարծում եմ շատ արագ զգացնել կտա։ Բայց իմ առաջարկը մնում է ուժի մեջ, խնդրում եմ, եթե ձեր բազմազբաղ ժամանակից տրամադրեք փոքր ժամանակ, մենք կարող ենք ձեզ ներկայացնել բոլոր կատարված աշխատանքները։ Շնորհակալություն, պարոն Հուլարյան, հասկանալի է, որ ոլորտը մեծածավալ աշխատանք է պահանջում, ես կասկած չունեմ, որ դուք աշխատում եք այդ ուղությամբ, և այո, ես ընդունում եմ ձեր հրավերը, ես կգամ ձեզ մոտ և մենք կծանոթանանք այդ աշխատանքներին, բայց միևնույն ժամանակ ուզում եմ նշել, որ դրա կիրառական արդյունքը մենք չենք տեսնում, և որքան որ մենք ձգձգում ենք դրա այդ բարեփոխումների կիրառական արդյունքը ցույց տալու, անկան քաղաքաշինական պրոբլեմները և այդ թվում նաև անվտանգության վրա ազդող պրոբլեմները գնալով խորանում են։ Եվ հետևյալ հարցն եմ ուզում նաև, օրինակ ձեզ մոտ չի քննարկվում, որ քաղաքաշինական բոլոր փաստաթղթերը, որոնք ունեն բազմաթիվ ավելի ճիշտ օրենսդրական փաստաթղթերը, որոնք ունեն բազմաթիվ բացեր, և այդ բացերից են ըստ էության օգտվում շինթուլտվություն տրամադրելու իրավասություն ունեցող սուբյեկտները, մինչև օրս օգտվում, և այդ ամենը միավորելու և ձևավորելու մեկ քաղաքաշինական փաստաթուղթ, քաղաքաշինության օրենսգիրք, և վերջապես ունենալու այնպիսի օրենսգիրք, որը բոլոր չարաշահումները, գոնե ոչ իդեալականորեն, բայց այն չարաշահումները, որոնք իսկապես վնաս են հասցնում ոլորտին, մենք կարողանայինք կանխարգելել, որտեղ օրենսդրությունն էլ է թույլ տալիս, որպեսզի այդ մարդիկ իրականացնեն այդ չարաշահումները, օգտվելով օրենքի բացերից։ Ազգային ժողովը իհարկե որպես օրենսդիր մարմին իր դերակատարումը կունենա, բայց դա մասնագիտական մարմնի աշխատանք է ավելի շատ, նման փաստաթուղթ մշակելը։ Շնորհակալություն, ես կարող եմ շատ հիմնավոր, շատ երկար փորձել ձեր առաջկաշած հարցերին պատասխանել, բայց կներեք, պետք է խնդրեմ նաև ձեզ, դուք դա ավելի կոնկրետ փաստեր ներկայացնեք, որտեղ մենք գիտենք իհարկե շատ փաստեր, որ իրականում կան և որի վրա ուշադրություն պետք է դարձվի և դարձվում է, բայց բազմաթիվ բացեր, բազմաթիվ բացթողումներ, օրենսդրական բացեր, իհարկե օրենքը ունի իրեն բացերը, և մենք այդ ուղղությամբ նույնպես մշակում ենք նոր առաջարկություններ ազգային ժողով ներկայացնելու համար, բայց նոր ընդմիջման ժամանակ մենք նաև պարոն Բաղդասարյանի հետ, Նիկոլայ Բաղդասարյան, եթե չեմ սխալվում, ճիշտ եմ ազգանունը հիշում, մենք իրեն հետ քննարկեցինք և պայմանավորվեցինք, որ պետք է նաև մենք հանդիպում ունենանք և կոնկրետ արդեն հարցերի վերաբերյալ, որպես իրավաբան իրեն առաջարկությունները մենք քննարկենք, որը մեզ շատ կօգնի, և խնդրեմ, որպեսզի նաև ձեր մոտ, եթե կան այդպիսի առաջարկներ, դուք նույնպես այդ հարցերը ներկայացնեք, և մենք անպայման դրանք անդրադառնանք, և իհարկե դա միայն մեզ կօգնի, ընդհանուր գործ է, և ասեմ, որ
քաղաքաշինությունը այն բնագավառն է, որ մենք ուզենք թե չուզենք, մենք այդ միջավայրում ենք։ Մենք կարող ենք արվեստի նկարը, գեղանկարչությունը չուզենք, չդիտենք, նույնպես երաժշտությունը, արվեստի տարբեր ոլորտներ, բայց մենք ուզենք թե չուզենք ճարտարապետության մեջ ենք, ուզենք թե չուզենք մենք այդ քաղաքաշինական միջավայրում ենք։ Եվ սա արդարացվելու համար չեմ ասում, ուղղակի ուզեմ ասել, որ այդ բազմաթիվ պրոբլեմները կան մարդիկ, որոնք ուղղակի չեն տեսնում, կան մարդիկ ուղղակի, որոնք որ իրենց աչքը սովոր է թերությունների կողքով անցնում են, կան էլ մարդիկ իդեմս ձեզ, որոնք դրանք նկատում են, դա շատ լավ է և մենք պետք է փորձենք այդ բոլորը շտկել, և պետք է շտկենք այո այն սուբյեկտների նաև մասնագիտական և պրոֆեսիոնալ և թիմային մակարդակը բարձրացնելով, որոնք կոչված են։ Այսօր մենք երբ որ քննարկում ենք պարոն փոխքաղաքապետի հետ նաև ընդմիջյան ժամանակ, այո, քաղաքը երբ մայրաքաղաքը ինքը շարժիչն է, այդ ամենա դրոշակակիրն է այդ բոլոր պրոբլեմների, և ինքը լավ մասնագիտական մեզ թիմ ունի, կարող է այդ հարցում մեզ շատ օգնել նաև պրակտիկ առումներով, բայց դրա այդ միասին էլ ինքը ամենամեծ համայնքն է, և այդ բոլոր պրոբլեմները կարծես թե ավելի շատ էստեղ է աչքի զառնում, և անշուշտ բավականի մեծ և պատասխանատու և կասեի շատ հետաքրքիր աշխատանք է մեզ սպասում, որին մենք լծված ենք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ղուլարյան, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Ղուլարյան, հարցս վերաբերում է ճարտարապետների արտոնագրերի տրամադրմանը, ավելի ճիշտ այդ պրոցեսի կասեցմանը։ Կխնդրեմ պարզաբանեք, որն է պատճառը, որ արդեն մի քանի տարի, եթե ճիշտ եմ հասկանում, համենայն դեպս մասնագետների, ինձ դիմաց մասնագետների խնդիրների հիման վրա եմ, հա, սա ասում, մի քանի տարի արդեն չեն կարողանում նորավարտ մասնագետներ ստանալ արտոնագիր, և որն է այստեղ քաղաքաշինության պետական կոմիտեի դերը, և որն է ճարտարապետների պալատի դերը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, կարևորագույն հարցերից է։ Արտոնագրերը իհարկե տրամադրում ենք, այո, այն ճարտարապետները, որ նորավարտ են, նրանց մոտ այդ խնդիրը կա, մենք հիմա ճարտարապետների պալատը պետք է վերապատրաստման և որակավորման դասընթացներ և աշխատանքներ իրականացնի, գործընթաց իրականացնի, որը իրենց կողմից մշակվել էր, ներկայացվել էր, մենք շրջանառել ենք, նաև արդարադատ ենք ուղարկել, մի քանի անգամ է այդ պրոցեսները գնացել, արդեն վերջին նախանցած շաբաթ կոմիտեում ունեցել ենք քննարկում ճարտարապետների պալատի ղեկավարության հետ միասին, և մենք ընդունել ենք ներկայացրած մեր առաջարկությունները բարձրացված հարցերի վերաբերյալ, իրենք ընդունել են իրենց անելիքները, մենք ընդունել ենք մեր անելիքները, և խնդիրը արդեն ուղարկված է իրենց, ամբողջական տեսքի կբերենք, ուղարկեն, որ մենք արդեն հաստատենք և կյանքի կոչենք դա։ Շնորհակալություն, իսկապես պարոն Ղուլարյան, շատ լավավոր աշխատանք այս ուղղությամբ, գիտեմ, այսինքն տեղյակ եմ, որ շարունակաբար արվել է, շատ ուրախ եմ լսել, որ վերջնական փուլերում է, եթե հնարավոր է, կան հստակ ավելի ժամկետներ նրա մասին, թե երբ ճարտարապետների պալատը պիտի իր վերջնական դիրքորոշումը այս փոփոխությունների հետ կապված հայտնի և կատարի այդ փոփոխությունները, և ինչքան ժամանակ հետո իրանց ուղարկելուց հետո դուք ձերը կանեք, այսինքն եթե ավելի գործնական խոսենք, մոտավորապես կարող ենք նշել ժամկետ, օրինակ ասել, որ 2 ամսից, 3 ամսից կամ արդեն 2021 թվականից սկսած վստահ կլինենք, որ այս կասեցված պրոցեսը կշարունակվի, որտեղ ինչքան հասկանում եմ, իսկապես այստեղ տեխնիկական բավական հարց է, հարցաշարերի վերջնական հստակեցումը,
Կան այնպիսի բարդություններ, որոնք կարող են պրոցեսը էլի անորոշ ժամանակով հետաձգել, թե դուք վստահ եք, որ արդեն այդ փուլում ենք, որ հստակ ինչ-որ ժամկետում կարող ենք ասել, վերջնականապես կլուծվի խնդիրը և արդեն պրոցեսը կվերսկսվի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Ես ասեմ այսպես, որ վստահաբար ասեմ, որ 2021 թիվը մենք անպայման կմտնենք արդեն հարցերը ամբողջությամբ լուծած։ Մի փոքր խնդիր եղավ պան Մինասյանի առողջության հետ, ինքը վատ առողջ է հիմա, հենց համավարակի հետ կապված արդեն դեպի լավ է գնում, հուսով եմ այս շաբաթ ինքը շաբաթվա վերջում կամ 1-5-6 օրից արդեն դուրս կգա աշխատանքի, մենք կարողանանք վերջնական արդեն անելիքները իրականացնել։ Նաև ուզում եմ շատ կարևոր մի հարց ուղղակի կիսվեմ ձեր հետ, քանի որ դուք այդ գործը նաև ձեզ շատ հարազատ է։ Ես ստանձնելով պարտականությունները ղեկավարի նախագահի կոմիտեի, մի շատ կարևոր բան եմ փորձել շտկել, որը համագործակցության բացակայությունը կամ շատ ցածր մակարդակը, որ եղել է կոմիտեի, ճարտարապետական հանրության, պալատի և նաև այսօր նաև խոստովանեցինք, որ ինչ չէ նաև քաղաքապետարանի, մենք պետք է այդ համագործակցությունը բերենք և գործնական, և մասնագիտական, և մարդկային առումով, ամենաբարձր մակարդակի, որից կշահի միայն գործը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, պարոն Ղուլարյան։ Եթե այլ հարցեր չկան, երկու հարց էլ ես ունեմ, պարոն Ղուլարյան։ Ուրեմն, doing business-ի պահանջների հետ կապված պետք է Հայաստանում տեղի ունենար շինթույլտվությունների և այդ գիս համակարգի ինտեգրացիայի պրոցես, ու ինչքան հիշում եմ, դրա դեդլայնը հոկտեմբերի 10-ն էր։ Հիմա ուզում եմ հասկանալ, մենք այդ դեդլայնին բավարարել ենք, թե ժամկետն անցել ենք։ Մենք էլեկտրոնային շինթույլտվությունը արդեն կարող ենք, ծրագիրը արդեն գործում է, կարող ենք դրանով առաջ գնալ, այնտեղ մի խնդիր ունենք, որը նույնպես մենք այդ ուղղությամբ կառավարության 596 որոշման մեջ փոփոխություն ենք առաջարկում, և դա արդեն մենք դիմել ենք նաև բոլոր մարզպետներին և նաև Երևանի քաղաքապետարանին, որպեսզի և հայտնել ենք, որ այսուհետ բոլոր շինթույլտվությունները այս ծրագրի համապատասխան, ուրեմն իրականացնել էլեկտրոնային եղանակով։ Նորից վերջին զարգացումներով մենք ուղղակի շատ հստակ չենք վերահսկի, բայց ծրագիրը գործում է և մենք կարող ենք ասել, որ մենք այդ առաջի փուլը իրականացրել ենք։ Որակի մասին դժվարանում եմ, վստահաբար ասեմ, որ լավագույնն է, բայց անելիքներ դեռ կան։ Պարոն Ղուլարյան, այնտենց վիճակագրությունն է, մինչև այժմ քանի շինթույլտվություն է, որ այդ էլեկտրոնային տարբերակով դիմել են ու ստացել են։ Դեռևս վերջի մի շաբաթը չեմ ճշտել, բայց դրանից առաջ որևէ մի դիմում չենք ունեցել։ Գիտեք ինչի համար եմ հարցնում, որովհետև ես նիստի մտնելուց առաջ էլ երեկել, ստուգել եմ այդ կայքը, այդ իփերմից կետը, ինքը չի աշխատում, ուղղակի չի բացվում։ Ուզում էի հասկանալ հիմա ծրագրային խնդիր կա, կազմակերպչական խնդիր կա, թե կապի խնդիրը, ինչով է դա պայմանավորված։ Մեկ էլ ասենք, ինչքանով է իրազեկվածության մակարդակը, քանի հոգի գիտի, որ ընդհանրապես այսպիսի ծրագիր կա ու այսպիսի գործիք կա։ Այդ մասին մենք ասեցի մարզպետարաններին և խոշոր համայնքներին տեղեկացրել ենք, մեր կայքում ադրված, բայց որ դուք չեք կարողացել մուտք գործեք,
այդ իհարկե խնդիր է, ես ճշտեմ ձեզ ասեմ։ Շնորհակալություն։ Ես ընդհանուր քաղաքաշինության ոլորտի հետ կապված մի բան եմ ասեմ։ Մենք շատ լավ որ պարոն Բաղդասարյանի հետ խոսել եք, ինձ էլ էր ասել, որ ինքը որոշ նախաձեռնություններ ունի։ Ես ուզեմ հիշեցնել, որ սրանից երևի 2 ամիս առաջ էր, թե 3 ամիս առաջ ազգային ժողովում մենք հրավիրել ենք և կառուցապատողներին ու շինարարներին, և հրավիրել ենք քաղաքաշինության կոմիտեին, քաղաքապետարանին, բոլոր են կառույցներին, որոնք որ առնչվում էին այդ ոլորտի հետ, այդտեղ խնդիրները բարձրաձայնվել են, հավաքագրվել են, մշակվել են, այդ խնդիրների ամբողջ ցանկը տրամադրել ենք բոլոր գերատեսչություններին, բոլորը իրենց մասով նշել էին, թե լուծման տարբերակները որոնք են, ինչ է արվել մինչև այժմ, ինչ պիտի արվի, ինչ փուլում ենք, ու նաև պետք է երկրորդ անգամ, ես այդ ամբողջ պատասխանները ուղարկել եմ նույն կառուցապատողներին ու շինարարներին, որպեսզի իրենք իրենց դիտարկումներն էլ անեն, ու պետք է արդեն երկրորդ ավելի պրակտիկ քննարկումը տեղի ունենար, որ պրոցեսը տեղի չարժվեր, որովհետև դուք ձեր խոսքում մի շատ հետաքրքիր բան ասեցիք, ասեցիք Տիկին Գրիգորյանի հարցինի պատասխաններ, թե Տիկին Սամսոնյանի, որ կարող եք շատ երկար ու հիմնավոր փաստարկներ ներկայացնել, դրանով որևէ մեկը չի կասկածում, ուղղակի բոլորիս նպատակն է, որ խնդիրները լուծվեն։ Հիմա օրինակ Տիկին Սամսոնյանի ասածը խնդրի մի կողմն է, որ ապօրինի շինարարություն կա, բայց դրա այն մյուս կողմն էլ կա, որ մարդիկ էլ կան, որ չեն կարողանում շինթույլտվություն ստանալ ամիսներով, չնայած ամեն ինչը տեղը տեղին կատարում են, ու շատը դրա համար է նաև Երևանի քաղաքապետարանին հրավիրել, որպեսզի համապատասխան ստորաբաժանումների ղեկավարներն էլ լինեին, ցավոք չենք հասցնի, պարոն Արսյան, շնորհակալություն, որ եկաք, այսքան սպասեցիք, քանի որ ժամը 5-ին պետք է կառավարությունում լինեմ, չենք հասցնի շատ մանրամասն բան անել, իհարկե ձեզ էլ խոսքի իրավունք կտամ, բայց ուզում տեղեկացնել, որ առաջիկայում մենք այդ քննարկումը կունենանք, այս պատերազմական իրավիճակը մի քիչ մեր պլաններից մեզ հետ գցեց, բայց հատկապես այս իրավիճակում պիտի ամեն ինչ անել, որ այդ բյուրոկրատական, օրենսդրական և այլ տիպի որևէ խնդիր տնտեսվարողներին որևէ կերպ չխանգարի ու քաղաքացիներին։ Այսքանը, եթե ավելացնելու բան ունեք, պարոն Ղուլերյան, եթե… Ես շնորհակալություն պետք է հայտնեմ և գոհունակությունս, որ միշտ քննարկումների ժամանակ ձեր հանձնաժողովում շատ արդյունավետ և մեր համար շատ օգտակար է լինում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Պարոն Ներսիսյան, խնդրեմ։ Ձեր թույլտվությամբ։ Տիկին Սամսոնյան, ինչ վերաբերվում է ձեր հարցին ապօրինի շինությունների մասով, այդ մասով ես անձամբ ունեցել եմ պարոն Գեղամ Շահբազյանի հետ տեսական մարմնի ղեկավարի հետ հանդիպում, քննարկում ու աշխատանքները մեր ԳԱՍԿ-ի հետ համատեղ և թաղապետարաններում առկա համապատասխան ստորաբաժանումների հետ շատ օպերատիվ ձևով են ներկայումս ընթանում ու բոլոր հայտնաբերված խախտումները արձանագրվում են ու համապատասխան վարույթ է իրականացվում։ Այդ մասով ես խիստ կասկածում եմ, որ մոտակա ժամանակներս մենք ինչ-որ խնդիրներ ենք ունեցել, եթե կա, մեծ սիրով խնդրում եմ դա մեզ տրամադրեք այդ տվյալ ինֆորմացիան, մենք շատ արագ կերպով դրանք անդրադառնանք։ Ինչ վերաբերվում է ինքնակամ շինությունների մասով, այո, ճիշտ էր, պարոն Ղուլարյանը շատ ճիշտ նշեց, մենք այս տարի, սենց ասեմ 2020 թվականին, նախ որոշեցինք մեր քաղաքականությունը, թե ոնց ենք առաջնորդվելուն տվել ինքնակամ շինությունների մասով, և ներկայումս համատեղ 912 որոշման մասով, ինքնակամ շինությունների մասով նախատեսվում է կատարել փոփոխություն օրենսդրական, որի շնորհիվ մենք կարող ենք այդ հարցին օրենսդրորեն լուծում տալ, քանի որ այս պահի դրությամբ մենք ունենք շատ մեծ օրենսդրական բաց, որից օգտվում են մարդիկ, սենց ասեմ, և ժողովուրդը, որի շնորհիվ նրանք կարողանում են շրջանցել օրենքը և գալ այն եզրահանգմանը, որը այսօր փաստացի մենք ունենք։ Այդ հարցի շուրջ կոնկրետ աշխատանքներ են տարվում և շատ մեծ հույս ունեմ, որ մոտակա ժամանակներս մենք կունենանք արդեն շոշափելի արդյունք, որը բոլորը դա կնկատեն։ Շնորհակալ եմ։
Շնորհակալություն պարզաբանումների համար, բայց ապօրինի շինարարությունների հետ կապված ես մի փոքր կասկածում եմ այդ օպերատիվության վրա, որտով զարմանալի է, թե ինչպես է մարդիկ, որ 1 հարկ, 2 հարկ, 3 հարկ կարող են գցել ապօրինի եւ դրան որևէ արձագանք չլինի, այլ լինի 3 հարկ գցելուց հետո օրինակ որևէ արձագանք Երևանի քաղաքապետարանի կողմից։ Թույլ կտաք պատասխանել։ Իսկ ինչ վերաբերում է առհասարակ շինարարություններին, առնվազն ես մի քանի դեպքով դիմել եմ քաղաքապետարանին, որ տեսչությունը տվել է եզրակացություն, որ այդ տեղում շինարարություն չի կարող լինել, բայց քաղաքապետարանը տվել է շինթույլտվություն, ընդ որում տվել է շինթույլտվություն այն դեպքում այդ շենքի համար, երբ դա մենք կանխել էինք դեռևս այս քաղաքապետից առաջ նախորդ քաղաքապետի օրոք։ Հիմա կարող տվեք պատասխանեմ, հա, բոլոր ձեր նշած դեպքերը, որոնք դուք արձանագրել եք, խնդրեմ տրամադրեք, ինչ վերաբերվում է այն դեպքերին, որ տեսական մարմնի եւ քաղաքապետարանի մեջ եղել են տարաձայնություններ օրենսդրական տեսանկյունից, այսինքն թույլատրել է այդ շինություն կատարել թե ոչ, այո, ես էլ եմ տեղյակ, որ ունենք նման, ունեցել ենք նմանատիպ դեպք, որից գործեր կան, որոնք իրավապահների մոտ են, համապատասխան վարույթ են իրականացվում, որոնք կան, որոնք ապացուցվել է, թե ով է մեղավոր, ով է սխալ, ով է ճիշտ, դա համապատասխան գրագրությունով կա ֆիքսած։ Ինչ վերաբերվում է մնացած աշխատանքներին, ես խնդրում եմ ձեզ, եթե ունեք կոնկրետ փաստեր, կոնկրետ հասցեով, խնդրում եմ տրամադրեք, ես անձամբ իմ պատասխանատվությամբ ես այդ հարցերը կարգավորեմ։ Շնորհակալ եմ բոլորից։ Շնորհակալություն, Տիկին Սամսոնյան ասելիք ունեք, չէ՞։ Այլ հարցեր կան։ Այդ դեպքում ավարտեցինք մեր աշխատանքները, շնորհակալություն։